Մարդու գլուխը կերա այնտեղ հետևն էր բանը մարել կապել են որ չգա։ Ողջույն Սերգեյ, ողջույն, բարի առավոտ հարգելուստատողներ։ Դու շատ ուրախացար որ կարծեցիր մենակ ես վարելու։ Ես ամեն ինչ արեցի որ այսօր մենակ վարեմ, բայց Վարդուն այնքան այո, ապարդյուն լրիվ, այնքան ուժեղ էր։ Այո։ Մենք կապել ենք, բայց հնարավոր չէ։ Բարև ձեզ ելնելս։ Այսօր ձեզ համար կաշխատի Վարդուին եւ Սերգեյ, հուսամ այս երկու ժամվա ընթացքում հետարքիր ինչ որ լուրեր կիմանաք, լավ դամադրություն հաղորդենք դուք աշխատենք ամենայն դպս դելի էս տանկնիկը ես եմ լստեմ ինչ է բարզա Շնորհակալություն Սերգեյ ջան դու տան տղամարդն ես բայց շնորհալի ես այո ինչի ոչ թե լսնո պատրաստում եմ ես հյուրասիրում ես դու կարելի է այդպես ասել Սերգեյ որպեսի օրն իսկապես բարի եւ առույգ սկսվի հարկավոր է գիշերը լավ քնել ամերիկյան Procter & Gamble եւ Gold Sachs ընկերությունների ղեկավարներն ահազանգում են եւ ասեմ որ Harvard-ի փորձագետների հաշվարկով 2011 թվականի ընկերությանը վնասակար է 63.2% ով վնաս են հասցնում այն աշխատակիցները, ովքեր չեն քնում օրվա ընթացքում։ Եթե կազմակերպության անունը Gold Sachs լինի, ընտենց կլինի էլի վերջում։ Ինչ է, Սերգեյ, ինչ ես տենց ասում, աշխատակիցները կյանքը… Սաքսի գոլդը որն է, դա չի հասկացա, մի քիչ, բայց ոչ։ Դե դա մի ընկերության անուն է, հարգելի ես։ Աշխատակիցների կյանքը հեշտացնելու և վնասների նվազագույնը հասցնելու համար ընկերությունը պատրաստվում է հանգստի վայրեր ստեղծել և հարմար բարձեր, որպեսզի մի փոքր ննջեն, հանգստանան, այնուհետև աշխատանքը վայելեն, Սերգեյ ջան։ Ես այո, ես օրինակ չէի հրաժարվի, եթե ասենք ամեն անգամ ես գովազդի ժամանակ ես փրվել հանգստի։ Ես այդ պայմանը խոստանում եմ քեզ ստեղծել, բայց ինձ մի բան է հետաքրքրում։ Այ որտեղից գիտնականները բացահայտեցին, որ հենց քունն է պատճառ, որ աշխատակիցները լավ չեն հանգստանում։ Գիտնականները բացահայտել են, որ քունը, ասենք, իրականում ես էլ չեմ ասում, դա ոնց են հաշվում, հա, ասենք այդ ինչից ելելով էր այդ։ Դե երևի կան հատուկ բանաձևեր կամ գուցե թեստեր են լրացնում կամ որոշ։ Չգիտեմ, չգիտեմ, այդ գիտնականներից ամենից սпасելի։ Պատկերացրու մեր երթուղային վարորդները կամ տաքսի վարորդները ինչքան գերօգնած են լինում, սակայն պայմաններ չունեն հանգստանալու համար։ Ոչ միայն աշխատակիցները։ Եթե այդ պայմանները լինեին, ամեն կանգառում կանգնեին, թռնեին մի հատ դիվան վրա կներ, այդ դիվանը մի քիչ հանգստանան, մի բան ծխեին։ Սերգեյ ջան, քանի որ մենք ունենք լայն հնարավորություն եւ ննջելու եւ միասին եթեր վայելը, այս թափուկ վարձի ես քեզ կառաջարկեմ, արի մի փոքր ննջենք, իսկ հերոստատողները թող դիտեն եղանակի տեսություն։ Բարի գիշեր, դուք դիտեք եղանակի տեսություն, իսկ մենք մի փոքր կննջենք։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա եղանակային պայմանների կանխատեսմամբ ձեզ հետ աշխատում է Զարա Վարդանյանը։ Ըստ օթերևութաբանների կանխատեսումների հանրապետության տարածքը կգտնվի թույլ արտահայտված ցիկլոնային դաշտում։ Հանրապետության տարածքում կնկատվի փոփոխական անպամացություն արևմտյան շրջաններում թույլ տեղումներ։ Ջերմաստիճանի քարտեզների վերլուծությունը ցույց է տալիս, որ հարավային տաքոթային հոսանքների ներհոսքը շարունակվում է։ Օդի ջերմաստիճանը զգալի բարձրացել է եւ արդեն նորմայից բարձր է 5-ից 6 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի եղանակ է սպասվում հանրապետության մարզերում։ Տավուշի մարզում տեղումներ չեն սպասվում, հովտային գոտում իսկական գարուն է։ Իջևանում գիշերը սպասվում է +10 ցերեկը կլինի +20 աստիճան տաքություն։ Դիլիջանում գիշերը սպասվում է +4 ցերեկը +14 աստիճան տաքություն։ Սպասվում է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյանում։ Լոռու մարզում Վանաձոր քաղաքում գիշերը կգրանցվի +4 ցերեկը կլինի +8 աստիճան տաքություն։ Տաշիրում գիշերը սպասվում է +2 ցերեկը +9 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում սպասվում է թույլ ձյուն, առանձին հատվածներում քամուշ գնացում։ Գյումրիում գիշերը սպասվում է -7 ցերեկը կլինի +2 աստիճան տաքություն, Աշոցքում գիշերը սպասվում է -5 ցերեկը +1 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզի լեռնային գոտիներում սպասվում է ձյուն եւ մառախուղ։ Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է -1 ցերեկը կլինի +8, Ապարանում գիշերը կգրանցվի -8 ցերեկը կլինի +3 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում տեղումներ չեն սպասվում, առանձին հատվածներում սպասվում է հարավային քամի մինչև 20 մետր վարկյանում։ Սևանում գիշերը կլինի -1 ցերեկը կլինի +5 աստիճան տաքություն, Գավառում գիշերը սպասվում է -2 ցերեկը կլինի +4 աստիճան տաքություն եւ Մարտունիում կգրանցվի գիշերը 0 ցերեկը +7 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզի լեռնային գոտիներում սպասվում է թույլ ձյուն, Հրազդան քաղաքում գիշերը կլինի -4 աստիճան, ցուրտ ցերեկը կլինի +5 աստիճան տաքություն։ Աբովյանում գիշերը սպասվում է -1 աստիճան ցուրտ, իսկ ցերեկը սպասվում է +7 աստիճան տաքություն։
Արարատյան դաշտում էական տեղումներ չեն սպասվում։ Արմավիրի մարզում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է -1-ից -2 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի +7-ից +8 աստիճան տաքություն։ Արարատի մարզում գիշերը սպասվում է -1-ից -2 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի +7-ից +8 աստիճան տաք։ Վայոց Ձորի մարզի Եղեգնաձոր քաղաքում գիշերը կգրանցվի -2, ցերեկը կլինի +10 աստիճան տաքություն, Ջերմուկում գիշերը սպասվում է -5, ցերեկը կլինի +6 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում օդի ջերմաստիճանը շարունակում է բարձրանալ հովտային գոտիներում, հասնելով էքստրեմալ արժեքների։ Մեղրիում գիշերը սպասվում է +9, ցերեկը կլինի +18 աստիճան տաքություն։ Կապանում գիշերը սպասվում է +5, ցերեկը կլինի +20 աստիճան տաքություն։ Սիսիանում գիշերը կգրանցվի +3, ցերեկը +11 աստիճան, իսկ Գորիսում գիշերը կլինի +7, ցերեկը +15 աստիճան տաքություն։ Ստեփանակերտում գիշերը սպասվում է +5, ցերեկը կլինի +15 աստիճան տաքություն։ Անդրադառնանք մայրաքաղաքին։ Առաջիկա 3 օրերին սպասվում է փոփոխական անպամածություն առանձին հատվածներում կա թույլ տեղումների հավանականություն։ Առավոտյան ժամերին ցածրադիր հատվածներում մառախուղ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 24-ին և 25-ին գիշերը սպասվում է -1, ցերեկը +7 աստիճան տաքություն, իսկ հունվարի 26-ին գիշերը կլինի 0, ցերեկը +8 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, չնայած դրսում ձմեռ է, բայց ձեր սրտերում և բնակարաններում թող միշտ արև շողա։ Այժմ եթերը կշարունակեն առավոտաշանթում ծրագրի իմ գործընկերները։ Սիրելիներս, բարև ձեզ, նոր քնեցի Վարդու հետ, տեսակ, սարսափելի հիասթափված եմ, ահավոր խրացնում էր Սերգեյը։ Մենք ընդհանրապես ննջել ենք և ես ընդհանրապես չեմ խրացրել Սերգեյին։ Խրացնում էր, ոչ, լավ Սերգեյ։ Ասեմ, սիրելի ռուսադիտողներ, իմացեք, որ Վարդուին քնելու ընթացքում սարսափելի ձայներ է անում։ Լավ, ես մի օր կձայնագրեմ քո խրացնեն, այնուհետև եթեր կտամ, եթե դու չզարմանաս ինձ այդտեղը։ Սերգեյ, ես ուրախալի լուր ունեմ քեզ համար։ Աշխարհի ամենաինտելեկտուալ 3 մարդկանցից մեկը դերասան է, ինտելեկտուալ մակարդակը գնահատող կազմակերպություններից մեկը կազմել է ամենաբարձր IQ ունեցող մարդկանց ցուցակը։ Այսպիսով Սարհարուն Կալյան դասել է դերասանը Սունդուկյանի թատրոնից էր, IQ զման, հետո։ Բայց կուզեիր դու լինեիր։ Ոչ։ Իսկ կարա՞ես։ Չէ, դժվար, դժվար։ Բայց ես շատ կուզեի։ Ինտելեկտը եւ ես իրար հետ անհամատեղելի։ Իրականում Սերգեյ ջան, համեստություն, մի արա, դու շատ բարձր ինտելեկտ ունես։ Մի օր կփորձենք տեստով բարձել, որքան է քո IQ-ն կազմում։ Այսպիսով բարձր ինտելեկտ ունեն գիտնական Սթիվեն Հոքինգը, Microsoft-ի հիմնադիրներից մեկը, Փոլ Ալենը եւ հայազգի շախմատիստ Գարի Կասպարովը։ Փորձագետները գծում են, որ ցուցակում չկան վերին կամ ստորին հորիզոնականներ, քանի որ ինտելեկտի գնահատականը սուբյեկտիվ է։ Եվ համաձայն Գինեսի ռեկորդների գրքի, ամենաբարձր IQ-ն 210 բալ երկրագնդի վրա ունի Քիմ Հունգ Յոնգը, ով իր ամբողջ կյանքը նվիրել է ֆիզիկային։ Նա սկսել է խոսել 6 ամսականից եւ 3 տարեկանում 4 լեզուներ է տիրապետել։ Սերգեյ, 3 տարեկանում դու քանի լեզու ես տիրապետում։ Միայն ֆրանսերեն, արու, արու։ Իսկ ուրիշ ինչ, բացի արուից։ Չէ, միայն դա։ Լարու։ Լարու։ Լա մամա։ Ասել ես, չես ասել։ Իսկ քանի լեզու ես տիրապետում։ Մեկ երևի։ Ասացի էլի։ Լավ։ Ընդամենը ֆրանսեր է։ Սերգեյ։ Հաջորդը Ռոք Ռոնսոններ, ում IQ-ն 192 բալ էր։ Աշխատել էր նա դռնապան, մատուցող եւ մոդել։ Այնուհետեւ աշխատանքի էր ընդունվել հեռուստաընկերությունում որպես սցենարիստ։ Վարդու, ես կարծում եմ դու պետք է մոդելների այսպես կոնկուրսներին մասնակցես, անպայման կարծես որպես մոդել։ Սերգեյ ջան, շնորհակալ եմ, բայց մի փոքր գաղտնիք բացեմ, որ բոյ չունեմ։ Բոյ չունես։ Ժողովուրդ ջան, ինչ անեմ ես այս աշկյատ, գիշերը խրասնում ա։ Բոյ չունի։ Բոյ չունի, բախ։ Թե ես եմ լցնում։ Թե ես եմ լցնում։ Ինչ պիտի անեմ ես, չգիտեմ, սարսափելի ա։ Սերգեյ ջան, պետք չէ ոչ մի բան անել, ես ուզում եմ մի փոքր գաղտնիք բացել, որ երեկը ինտերնետային կայքերից մեկում կարդում էի, ասեմ, որ վերջերս բացահայտվել է օքսիտոցին հորմոնի որոշ հատկություններ, որոնք կարող են փրկել տղամարդկանց դավաճանելուց։ Կարծում եմ այս ինֆորմացիան կանաց հետաքրքրի։ Ըստ տերևույթին այդ հորմոնը նպաստում է իմպոտենցիայի, որ մարդը ընդհանրապես էլ ոչ մի բան չի ուզում։ Երևի դա է։ Ոչ, Սերգեյ ջան, փորձին մասնակցել են 86 տղամարդիկ, որոնց միջին տարիքը եղել է 25 տարեկանը։ Տղամարդկանց բաժանել են երկու խմբի։ Առաջին խմբին իբրև քթի կաթիլներ տվել են օքսիտոցին, իսկ երկրորդ խմբին պլացեբո։ Եվ պատկերացնում ես այն խմբին, որ տվել են պլացեբո, շատ հեշտ կաթակղվել են կանանցով, իսկ այն խմբին, որ տվել են օքսիդոցին, ընդհանրապես մոտ չեն գնացել եւ պահպանել են այդ 75 սանտիմետր, այո, հեռավորությունը։ Իսկ գոնե իրանց կանանց ցանկացել են, թե չէ։ Ընդհանրապես ոչ մի բան։ Բարձր, բայց կարող եմ հեռախոսամալ դեր զանգել բարձր։ Կանաց։ Չի արի քորտան կանաց, որ գլխացավի դեղի հետ մեկտեղ մի
կոճակ օքսիտոցին պահ են տեսակն, որպեսի չունի արդայնանը։ Իս տեստում եք ինչ սարսապելի փորձությունների են մեզ այսպես դրդում կանայք, այո, ինչ ասես չեն լստում, թե իտ մեջ, որտե դու ոչ իման չուզես։ Այո, լավ, անադարնանք երարտական նորություններին։ YouTube կայքը 8 միլիոն դոլար է վաստակել, հարավկորեացի ռեպեր PSY Gangnam Style տեսահոլովակի շնորհիվ։ Դու ոչ նոր տարվա ընթացքում պարում ես, չէ՞, Gangnam Style։ Դա այո, այդ հոլովակը արդեն 1 միլիարդից ավել մարդ են այլ սիրելիներս, դա խոսում է մեր երկրագնդի մարդկանց, այսպես ասած, հոգևոր, շատ բարձր մակարդակի մասին, ճաշակի մասին։ Հետո էլ ասում են, ուր է աշխարհի վերջը։ Ահա PSY է բերեց աշխարհի վերջը։ Ի դեպ ասեմ, երբ Վեգասում էի գտնվում, ամենաթանկ տոմսը PSY Gangnam Style երգին էր նվիրված, և ասում են, որ նոր տարվա երեկոն ոչ մի աստղեր, ոչ մեկ ուրիշ այլ համերգի չեն գնում, այլ գնում են PSY հետ համատեղ համերգին։ Պատկերացնում ես, որ են գնում։ Հերուստադիտող մի բան էլ, մի փոքր գաղտնիքել բացեմ այն պահից, երբ որ Վարդուին գնաց Լաս Վեգաս, եկավ, մի փոքր փոխվել է, առաջ մի քիչ ավելի մտերիմ էր, ավելի հիմա քիթը ցցած ասում է։ Հակառակը։ Ես ասում եմ Վեգասը ներեւ։ Իսկ շպիտ է բացել, Սերգեյ, ես ավելի լավ եմ մարդկանց տեսնում, փորձում եմ վատը չնկատել, իհարկե։ Ինչ որ կարծում եմ, թե մի քիչ տենց ասում եմ։ Ամոթ։ Լավ, հասկացանք, ասենք առաջ։ Չի սպասում քեզանից Սերգեյ հետ պիսի վերաբերվում, ինձ թվաց դու կարոտել ես, և մի երեք մենք ճշտեցինք, չէ՞, որ դու սուտ խոսարուց չէ, ուրեմն Ջերմասիճյանը լավ է, ամեն ինչ նորմալ է։ Չէ, իրականում քեզ ոչ միայն ես եմ կարոտել, նաև հերուսադտոները խուսամ, հա, բայց էլ մեկ ամերիկայից դու փոխվել ես, չգիտեմ։ Լավ, մի հատ դու գնաս կգաս, հետո նոր ես կասեմ, տարբերությունը որն է։ Արի այս պահին չվիճենք եւ փորձենք Melodica-ի շրջանակում տեսնենք, թե մեր գործընկերը ինչ երգ է պատրաստել, հուսամ PSY-ի տեսահոլովակը չի լինի, այլ կլինի մեկ այլ ավելի ճանաչված, սիրված եւ պատմական երգ։ Ավելի ճանաչված լինի այդ տեսահոլովակը, բայց դե ես կարծում եմ ավելի ճաշակով կգնա։ Ամեն դեպքում արժեքավոր, դիտեք։ Արմեն ջան, ապա, ապա։ Բարի լույս, բոլորս էլ սիրում ենք լավ կինո, և շատ դեպքերում մեզ այդ հարցում օգնում է երաժշտությունը։ Այսօր կխոսենք մի շատ հայտնի երգի մասին, գրված շատ հայտնի կինոնկարի համար։ Խոսքը Aerosmith ամերիկյան հանրաճանաչ ռոք խմբի I Don't Wanna Miss a Thing երգի մասին է, 1998 թվականի Armageddon ֆիլմից։ Այս երգը խմբի ամենահաջողված հիտն է, որը ԱՄՆ Billboard Hot 100-ում իր արչավը սկսեց առաջին հորիզոնականից և մնաց այդ դիրքերում շուրջ 4 շաբաթ։ Այն առաջիններ մի շարք այլ երկրներում ևս՝ Ավստրալիա, Ֆիլիպիններ, Գերմանիա, Իռլանդիա, Ավստրիա, Նորվեգիա, Իտալիա, Նիդերլանդներ, Շվեյցարիա, միայն Բրիտանիայում սինգլը վաճառվեց ավելի քան 1 միլիոն օրինակով։ Երգը նոմինացված է եղել Օսկարի, սակայն պարտվել է Եգիպտոսի Archaeus-ն անիմացիոն ֆիլմից հայտնի դուետին Mariah Carey և Whitney Houston-ի կատարմամբ When You Believe։ Երգի աննախադեպ հաջողության ժամանակ Aerosmith խումբը արդեն 28 տարի գոյություն ուներ, և սա լավ առիթ դարձավ, որպեսզի այն նաև ճանաչվի երիտասարդների շրջանում։ Ֆիլմն ու տեսահոլովակը փոխկապակցված են, կամ բազմաթիվ կադրեր կինոնկարից, իսկ հոլովակում նկարահանվել է խմբի մենակատար Սթիվ Թայլերի դուստրը, դերասանուհի Լիվ Թայլերը, ով նաև մարմնավորում էր կինոնկարի գլխավոր հերոսուհուն, Գրեյսին։ Տեսահոլովակը արժանացավ MTV Video Music մրցանակին որպես լավագույն տեսահոլովակ։ Չնայած երգը համաշխարհային աղետի մասին պատմող ֆիլմից է, այնտեղ չի խոսվում երկնաքարերի մասին, այն սիրո և կարոտի մասին է։ Ես պատրաստ եմ արթուն մնալ միայն քո շունչը լսելու համար, քո ժպիտը տեսնելու համար, ես պատրաստ եմ հավետ մնալ այդ երանության մեջ։ Ես չեմ ցանկանում փակել աչքերս, քանզի կկարոտեմ քեզ, կտեսնեմ երազում, սակայն երազը ոչինչ է, ես չեմ ցանկանում ոչինչ բաց թողնել, չեմ ցանկանում կարոտել քեզ, երգում է Սթիվ Թայլերը։ Այսպիսով Aerosmith, I don't wanna miss a thing, շանթի եթերում, լսեք լավ երաժշտություն, դա այնքան էլ բարդ չէ։ Հետաքրքիր է, կան երգեր եւ կան խմբեր, որոնք որ չունեն ուղղակի վատ երգ։ Չգիտեմ, ասենք Aerosmith-ի բոլոր երգերը կարելի է շլագեր համարել, կարելի համարել, որ ամենալավ երգն է, չնայած այս երգը երևի թե իրականում տարբերվում է բոլորից, չգիտեմ։ Եվ թեկուզ անցնի 50 տարի, մեկ այս երգը կգրեսվի, 50 տարի հետո դժվար թե ես այս երգը լսեմ, արդեն։ Ոչինչ, ես կվայելեմ Սերգեյ ջան, պատմեմ հետո այն աշխարհում։ Լավ, ճիշտ ժամանակն է ներկայացնելու մեր հյուրերին, ասեմ, որ Շանթ հեռուստաընկերության քաղաքում հեռուստասերիալը կարծում եմ բոլորիս կողմից շատ սիրված, պահանջված է, և Միացյալ Նահանգներում ինքս ականատես եղա այնպես ընտանիքներում, ովքեր երեկոյան այսպես նայում են, և ոչ թե բաց չթողեն տվյալ սերիան, չէին
Anțnum angorin e fknelu. Ես մեկ թե ինչքան է տարքիր է կյանքը անցնում Միացյալ Նահանգներում։ Այո, շատ։ Եվ այժմ ուզում եմ ներկայացնել մեր հյուրերին, երկու գեղեցկուհի են արդեն մեր տաղավարում՝ Սարդարյան Անայիսը եւ Գրիգորյան Դիանան։ Բարև ձեզ, օրիորդներ։ Բարև ձեզ, որ եկաք, ինչ լավ է։ Մենք սպասում ենք, որ մեր եթերը էլ ավելի գեղեցկանա, որովհետեւ միակ ծաղիկը Վարդուին է եւ իրեն այսպես քիթը վերցրած, երբ որ ես Լաս Վեգասում էի, երբ որ ես այնտեղ այսպես ամբողջ դրամացին եմ խոսում, ես ով ձե տալի, որ քանի տարի չեմ եղել Ամերիկայում։ Սերգեյ ջան, քիթը ցած չի հիշեցնում եմ վերջին անգամ, բայց հիմա մենք արդեն ծաղկային մի փնջով սիրով քեզ կշրջապատենք։ Դե աղջիկներ, պատմեք, հա ինչպես հայտնվեցիք քաղաքում հեռուստասերիալում։ Օ, հայտնվեցինք շատ պատահակ։ Չէ, որ ասում են միշտ։ Կաստինգ անցանք, հայտնվեցինք, եկան կաստինգի, ոնց որ սովորական դերասաններ, հա։ Դերասանուհիներ ենք երկուս էլ մասնագիտությամբ, երկուսս էլ ավարտել ենք թատերական ինստիտուտը, բախտի բերմամբ։ Գիտեք, դա շատ ցանկալի, այսպես երևույթ է, չգիտեմ, որովհետև սերիալները հազվագյուտ։ Ես կասեի, այո, մեկ եւ հազվագյուտ է, որ սերիալում շանթուն չէ, բայց պրոֆեսիոնալ դերասաններ են ասում։ Այո, շատ է, իրոք չէ։ Մեր սերիալում կոնկրետ դուք եք մեր սերիալը, Սերգեյ ջան, համաձայն եք։ Մենք այդ պերիոդը արդեն փարքասո անցել ենք ես։ Այդպիսի պերիոդ էլ մենք ունեինք, բայց հիմա լավ է, քանի գնաց մեր բոլոր դերասանական խմբերը այսպես համալրվեցին եւ բոլորը գոնե մասնագիտական կրթություն ունեն։ Աղջիկներ, ինձ հետաքրքիր է, դուք ռիսկային դեր եք կերտում, հա՞, կարծես ոչ բոլորը կհամաձայնվեին նման կերպարով կամ ժարգոնով խոսեին, ա ինչ կարծիք եք, ձեր կերպարը ձեզ ինչքանով է մոտ։ Իմ կերպարը, չէ, որ ասեմ, մոտեսուտ կլինի, գլամուր աղջիկա կերպարը, ամբողջ օրը այսպես սիլիկոնե, չգիտեմ, շրթունքներով եւ մնացած ամեն ինչով, ինձ մոտ չի ընդհանրապես, ուղղակի փորձ։ Մնացած ամեն ինչ դուր եկա։ Մնացած ամեն ինչը, հա, հա, ձեզ դուր եկավ իհարկե։ Բայց տենց չի, տենց չի։ Այդ այ, ուզում լսեի, որ իրականում կյանքում այդպես չի, այո։ Ես մի փոքր չի հասկացա դուք ինչի մասին եք խոսում։ Ես հետո կասեմ, Մարտիկ ջան։ Դուք որևէ տեսարան եք խաղացել միասին։ Հա, մենք իրար հետ գիշեր ենք ունեցել, եթերով գիշեր ենք ունեցել մեր այսօրվա զրույցը լավ շարունակվի, բայց քանի որ ճակերտները բացեցին, այո, եղել է այդպիսի դեպք։ Լավ, ես մի քանի հարց ունեմ մեր Անայիսին։ Անայիս ջան, երկու խոսք պարոն Դանելյանի գիշերից, ինչպես անցավ։ Եղիշկներ ես, սիրելիս, եղիշի մամուսինն է, ներողություն ու նաև ասենք, որ Անայիսը ամուսնացած է։ Ես ուտերը կռիվակցելու, գիտես, չէ, այդպես։ Չէ, ուղղակի Սերգեյի հետ ունեցել ենք տեսարան, որի համար իրոք շատ շնորհակալ եմ թե Սերգեյից, թե սցենարիստից, որ այսպես կապող տեսարան ունեցանք, հրաշալի օր ունեցա այդ օրը, ահագին, այսպես չգիտեմ, դրական լիցքերով հեռացա տուն։ Պատկերացնում ես ամեն առավոտ ես այդ լիցքերը ստանում եմ Դանել։ Նախանձում եմ ձեզ, բարի նախանձով, չնայած, բայց չի լինի բարի նախանձում։ Մյուս օրիորդին, երկու բառ խնդրում եմ ասեք ձեր դերի մասին, ինչ եք խաղում եւ այլն։ Իմ դերը Մխոյի քույրիկն եմ խաղում այդ սերիալում։ Փողոցում որ տեսնում են, մեկ-մեկ ասում են՝ տղա ծեծողը, հետո շատ է պատահում, բայց շատ եմ սիրում իմ դերը, որովհետեւ ակտիվ աղջիկ է, ինչ որ խարակտերային հետաքրքիր գծեր ունի։ Որևէ մեկը ձեր զանից երկուսի որևէ փորձ ունի տղա ծեծելու կամ ասենք ապտակելու դրամարտում։ Օրինակ ես։ Էդ ինչ էր արել լակոտը, որ տենց ապտակում։ Չէր նստում մեքենան, ասում էին նստի։ Հա, տղա էր կապում։ Հա, չէ, տղա։ Մոտեցավ էսպես, բան տղեն կանգնացրել, ասել նստի մեքենան։ Մի քիչ նստած էր նստում մեքենան, ասցի նստի նորից չնստած, տենց երկու հատ։ Տես դուս եկավ, տփեց, նստած էր։ Ուտեղ ռեժիսորը քեզ տեսավ, ասի աղջիկ ջան, արի դու պետք է մեքենա։ Ես չեմ ծեծում, պատկերացրեք, դա ծեծողին։ Հա, դու ես ծեծում։ Ձեզ մոտ եղել է այդպիսի դեպքը։ Իրականում իմ փոքր եղբայրը ունեմ մի քանի տարի, ինձ փոքր է։ Իր հետ ավելի փոքր տարիքում շատ է եղել կռիվներ, կոնֆլիկտներ ու իրար միշտ ծեծել ենք։ Հոգեհարազատ է ասել։ Միշտ, քուրս մեծ այն ժամանակ մոտ մի 6 տարի եւ բոլոր այդ բերը, ասենք, ես ասենք գրել եմ ես։ Քեզ ով ասեց է, Վարդուի ջան։ Ես արդեն ծեծված եմ քո կողմից, Սերգեյ։ Ոնց եմ ձեզ հասկանում։ Վարդուի, քեզ փոքր փոքր ժամանակ ծեծել են։ Ոչ, Սերգեյ ջան, ինձ շատ սիրում էին։ Ես քեզ համար եմ ասել։ Ես համար եմ ասել։ Դու։ Ես մի փոքր բախտիկ բաց եմ։ Ես եւ շատ փոքր էի, պարոն Դանելյանը մեր փողոցով անցնում էր եւ ես միշտ նայում ասում էի, տեսնես այս մարդու մազերը ինչու են այսպես աճում, որ մեծանամ իմն էլ է այսպես աճելու։ Հիմա նոր հասկացա Սերգեյ ջանի ինչերը դա կապված։ Դեռ մի 10 տարի էլ ունեմ։ Իսկ ո՞նց է ասում ձեր փողոցով։ Լավ ցույց կտամ, որ եթե ես դուրս եկ չի։
Հեծանի վով, ճիշտ է, հեծանի վեր էր դվարում, չէ? Հիմա էլ եմ վարում։ Հա, հեծանի վով էտ գալիս։ Դե, ոչ միշտ, ամրանը շատ հաճախ ստուդիա գալիս եմ հեծանի վով, հեծանի վով տողում եմ։ Առողջ ապրելակեր։ Այո, լավ աղջիկները։ Եվ փողի էկոնոմիա։ Դրսում դեպքեր պատահում են, որ անցորդներ տեսնեն և ասեն, վայ, աղբենյակի քույրիկը կամ ինչ-որ նման հետաքրքիր դեպքեր եղել են։ Եղել են, նույնիսկ հարցրել են իրականում քույր եղբայրեք, թե ինչպես, հետո շատ-շատ են հարցրել, շատ են հարցրել Անայիսը իրականում, ոնց աղջիկա, նորմալ աղջիկա, անդատ այդ հարցը շատ տվել է։ Ինչ ես ասետ, եթեր իս դուրս կասել։ Լավ է, որ Անայիսը արդեն ամուսնացած է, արդեն վերջ ասենք։ Արդեն վերջ, արդեն ուշա։ Չեի ասի հաճախ, ուղակի կանգծեր իմ կերպարի հետ կապված, որ ես էլ ունեմ, համարություն, ինչ-որ բան էր կա։ Ինձ էտ մի անգամ է տարգի դեպ պատայեց, վարդում ես մեծ մամն էի խաղում, մի հատ կին տեսամ ինձ պողոցով, ասեց, վայ, ես ինչ ճահել ես, ճահել եմ դեռավելին տղամարդ եմ։ Սերգե, իդեպ ասեմ, որ Միացյալ Նահանգներում շատ, հիմա ասեմ, էլի կասես Միացյալ Նահանգներին առադարձա։ Ամեն երկրորդ անցորդ, երբ ինձ տեստում ճանաչում էր, ասում էր, պարոն Դանելյանին փոխանցի, որ մենք մեծ մամեին երկար ժամանակ ինչ սպասում ենք, խնդրում ենք թող վեր սկսի աշխատանքներ, որովհետև այդ կերպարային կան ստացված, սիրված և պահանջված էր, իսկապես Սերգե։ Չորրորդ սեզոնը բացենք վեր վարաստերի ժամանակ։ Առանձին է պետք բացել մեծ մամեին։ Մեծ մամեին ինչ է, նաև Ջեմիկի, Սերգե, բոլորը սպասում են Ջեմիկի կերպարին։ Խոստացի, որ կաշխատես այդ ուղությամբ։ Ես մի անգամ տեսանի ժամանակ Ջեմիկի խալատն եմ հագել։ Այ, հագել, զգացի, հասկանում եք այդ պահին։ Զգացի։ Ես Ջեմիկի բացի խալատից պետք է նաև մի երկու բան այլ հագնեիր, որ ես հագնում եմ։ Այո, այս ամեն ինչը դրվում էր Ջեմիկի ժամանակ այդ հյութեղ կերպարը ստանալու համար։ Գրիմս մոտավորապես մի 45 րոպե էր։ Մենը։ Ձերն։ Հա, որպեսզի գանք նորմալ տեսքի, թե չէ։ Ձեր հումորային սերիալը։ Հումորային սերիալ է, Սերգեյ ջան, հա։ Ամենայն դեպս այդպես է, հա։ Հումորային սերիալ։ Չէ, լավ սերիալն է, մեր թեթև սերիալը շատ նայ։ Ես ցտակցնեմ, հումորային թեթև պրոյեկտներ այս վերջերս ավելի դժվար են գնում, քան թե ավելի այսպես մելոդրամատիկ եւ կրիմինալ ուղղվածություն ունեցող սերիալներ։ Ինչ է կարող միջավ հետարքի լինի։ Ինչ մենք ենք անում։ Այո։ Ինչ անում է սցենարիստն անում ու ինձ թվում է լավ անում։ Գիտեք ինչի, որովհետև ես բազմաթիվ կարծիքներ հա կողքից լսում եմ, ուղղակի հանդիսատեսից, որ ասում են, ինչքան լավ է, որ տուն են գալիս հոգնած արդեն, հա, այդ դրսի այսպես ասած կրիմինալային վիճակից ու ուզում ենք հանգիստ հերոսացիցը միացնել ու ուղղակի թեթև ինչ-որ հումորային բան նայել ու քնել, ու քանի որ մենք էլ ներկայացնում ենք ոչ շատ այնպես գրոտեսկի մեջ է մի քիչ կերպարեր, ասենք, եւ Մխոյի եւ Համբարձումի եւ մեր բոլորի, հա, գլամուրային ինչ-որ մի քիչ գրոտեսկի մեջ են ավելի իմ կարծիքով, իրանք շատ ավելի հետաքրքիր են նայվում, որովհետեւ նայում ես ու թեթևը ավելի գնում, քան այդ կրիմինալ, ինձ թվում է, այլ ավելի հետաքրքիր լաց, չկա ավելորդ, աթոս, չգիտեմ, ավելի թեթև, ավելի ուրախանցնում և նկարահանումներն են հետաքրքիր և կարծում եմ էկրանով ավելի հաճելին է։ Ես էլ չեմ սիրում բացասական սերիալներ, չեմ սիրում, ասենք, երբ որ ինչ-որ տենց միշտ լաց ու կոց ամեջը, արդեն այդ կա էլ, այսինքն հիմնական պատճառը որն է, որ դիտում են քաղաքում հեռուստասերիալը, այլ ոչ այլ հեռուստասերիալներ, այ հիմնական իր թեթևությունը, կարծում եմ առաջին հերթին թեթևությունը, հետո կերպարներ կան, որոնք իսկապես տանում են սերիալը, դա մեծ բան է արդեն։ Ճիշտ ասած, ես սցենարիստի հետ միշտ այդպես ստեղծագործական վեճերի մեջ եմ, որովհետև իմ կերպարը կոնկրետ կուզեի մի քիչ ավելի, չգիտեմ, զարգացնել իմ ասելու ձևը։ Հիմա հղումա Անդրեաշին, հա։ Շատ շատ զսպեր, Սերգեյ։ Գիտես ինչու, որովհետև ասում եմ, ախր երեխաներ են նայում, է մի քիչ զգուշ եղի, այս չի կարելի, այն չի կարելի, չգիտեմ, ես մի քիչ ավելի կտանեի, մի քիչ ավելի գրոտեսկ կասնեի եւ ինչու ոչ, մեկ ասենք այնպիսի հումորներ կարելի անել, որ ապեմալ չի երեխեքը նայել։ Այո։ Նա ժամի արդեն երեխեքը չեն էլ նայում, շատ են հանդիսատես ուզում, որ մի քիչ ավելի 8:30 ժամի լինի, հա, որովհետև այն ժամանակ այդպես էր, հա, շատ։ Ինձ տենում են փողոցում, ասում են 8:30 դրեք, ասում եմ,
Ախր, այդ ինձնից այնքան քիչ է կախված ու։ Մի շատ գործից դուն գնացեք։ Հա, իրոք, չէ։ Լավ, աղջիկներ, իսկ ընտանիքում ինչպես ընդունեցին ձեր դերը։ Կային հակասություններ։ Իմ դեպքում կոնկրետ ընտանիքս գիտեր, որ ես դերասանուհի եմ, ուշ թե շուտ մտնելու եմ այս ասպարես։ Շատ նորմալ, շատ դրական, ոչ մի ամբիցիա, ոչ մի կողքից։ Միայն ուրախ են։ Իսկ քեզ մոտ անա։ Ինձ առաջին ամուսինս վերեց կաստինգի, ձեռքիցս բռնած, այսինքն քաշելով, ասեց, չէ, գնում ենք, ու երբ որ իմացավ կերպարը, ուրեմն բացատրում էր, հա, սցենարիստն ու ռեժիսորը, որ ինքը գլամուր, այսինքն տիպան, ինքը ասում, հա, ամուսինս, հա, ես ես մտածում։ Հա, գնացել եմ տուն, ասում եմ, եղի շվոց ես, նորմալ ամեն ինչ։ Ճիշտ ես հասկացել ամեն ինչ։ Հա։ Լավ, լավ, ոնց ուզես։ Նենցա որ ինքը հա շատ ավելի ոնց որ հղեց ինձ, տարավ ինձ դեպի այդ, ասեց նկարվի սերիալում։ Հա, շատ շնորհակալություն եմ, որ այսօր մեզ եկաք, ծաղկացեցիք։ Ձեզ էլ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեզ նորանոր դերեր, նորանոր ստեղծագործական հետարքիր, ինչ որ չի բաներ, այսպես ելևէջներ։ Շատ սիրունիկ եք, գեղեցիկ եք, Վարդու ջան։ Եվ ի դեպ վերջին հարցը, ինչ դերի մասին եք երազում, այ որ դերը կուզեիք խաղալ։ Կարճատ։ Ա, ես կուզեի խաղար աչկարիկ հայերեն, չգիտեմ, այդ վատը, ակնոցավոր աղջիկա, հա, բրակետներով, ասես մենք չգիտեմ ինչի, տենց դեբիլիկի դեր, չգիտեմ։ Պարզ որ ասում են տարօրինակ աղջիկի Աննա, էսի չի սխալվում։ Գուտի Աննա ջան։ Ես իմ երազած դերերը ավելի շատ կապված են թատրոնի հետ։ Թատրոնի հետ։ Ուսով եմ կիրականանան։ Կիրականան անպայման, իհարկե։ Շատ լավ։ Շնորհակալություն ձեզ, իսկ մենք անցնենք երջանկության թեմային։ Սերգեյ, երջանիկ լինելու գաղտնիքը ո՞րն է ըստ քեզ։ Կոնոման գեղեցիկ կին ունենալը միայն։ Նավելի Սերգեյ, Հյուսիսային Կարոլինայի գիտնականները պարզել են, թե ինչպետ կանել ընտանեկան երջանկությունը վերսկսելու համար։ Այդ գիտնականները բանու գործ են, որը սարել է։ Ուսումնասիրելով 67 տարբեր տարիքային զույգերի գիտնականները եկել են այն եզրակացության, որ ընտանիքում ստացած օգնության համար երախտագիտության այի շնորհակալության հայտնելու գաղափարը բերում է երջանկության։ Որքան շատ լինենք շնորհակալ եւ հա, ասենք շնորհակալություն, ասենք այդ մասին, այո, ընտանիքը երկար դա կախարդական այն խոսքերն են, որ ասենք դեր մանկական հեքիաթներում, գսպա կախարդական խոսքը չես ասի, հա, խնդրում եմ, շնորհակալություն եւ այլ, մեր կենցաղից արդեն կամաց-կամաց, աղջիկ չեմ ադեր, բան հիմա հա, այո, Սերգեյ, դա երջանկացնում է ոչ թե միայն ասողին, այլ նաեւ լսողին, վարակում ես այդ շնորհակալությամբ մարդուն եւ ավելի, ես կարծում եմ, այո, եթե, բայց մեզ մոտ մի քիչ բան է, դու պատկերացում ես երթուղային տաքսիի մեջ նստած ես, վարպետ, խնդրում եմ, կարող եք այստեղ կանգնել, բոլորը կնայեն, ոնց որ դու գիժ ես, ինչ է, միացտեք այնի, իշնող կա, վերջ, բացարձակ, ոչ ժպիտ, ոչ, իսկ պատկերացնում եք, եթե երթուղայինս իջնես, դեռ մի բան է փողը տաս, ասես, շնորհակալություն, ընդհանրապես կզանգեն 03, զսպաշապի կհակցեն ու կտան գժանոց, շնորհակալությունը ո՞րն է, գործը անում ենք, ախպեր, ասում ես կանի կան, խես ձերես արդում ասնես շնորհակալություն։ Սերգեյ, այդ տոնով եթերում չի կարելի խոսել, հարգելից պետք է շնորհակալ լինել, բարի բաների մասին խոսել, ապա դեմքդ նայիր։ Այս շենքում ապրում է մոտ 50 ընտանիք, բայց նրանցից դժվար թե բոլորն իրենց համար են բախտավոր, իսկ կյանքը հաջողված, քանի որ մեր օրերում ընտանիք, երեխաներ եւ սեփական անկյուն ունենալն արդեն իսկ հաջողակ լինելու կարևոր պայման չէ։ Դպրոց գուցե եւ բու, իսկ հետո ինչ է մնում աղջիկան անել, եթե ոչ ամուսնանալ։ Այսպես դեռ մտածում են տարբեր գյուղերում, որտեղ աղջիկը համարվում է բախտավոր, իսկ կյանքը հաջողված, եթե լավ տուն է ընկել։ Հիմա նպատակները ավելի անհատականացված են։ Աշխատան գտնեմ, կարիերա անեմ, լեզու սովորեմ, գնամ ինչ-որ միտեղ փորձ ձեռք բերեմ, հետո նոր կմտածեմ ամուսնանամ, թե չամուսնանամ։ Նաև կինը շատ ավելի առաջադեմ է դարել, նա շատ ավելի զարգացած է դարել։ Առաջ շատ ակնհայտ էր, երբ որ կրթությունը տալիս էին տղային, աղջկան տան, աղջկան կրթությունը այդքան չէին տալիս, օրինակ եմ աղջկերը սովորաբար դպրոցում ավելի լավ են, չէ՞, միշտ սովորել, քան տղաները, ապա հիմա այդա փոխվել է։ Այնտեղ աղջկերին ընկնում համայնքի ուժեղ խմոր անողները, աղջկերին ընկնում, ասենք, ծիսական լապշա կտրողներ, հատուկ ծիսական օրերի հարսանեկան ծեսի մասնակիցներ, եւ դրանք ընտրվում էին։ Մեր հասարակությունը կանանց կիսվել է խիստ երկու մասի, մի կեսը համարում է, որ կնոջը աշխատել կարիք չկա բոլորովին, բայց մյուս կեսը համարում է, ոնց ես ոչ կարող եմ չաշխատել։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ հատկապես Երևանում վերջին տասնամյակում աղջիկներն ընտանիք կազմում են ավելի մեծ տարիքում, կարիերա անելուց հետո։
աղջկան միշտ նկատողություն են անում, աղջիկես ձենդ կտրի, սուս մնա, միատ ձվածեղ անել սովորի հերիք, դրա համար, երբ որ նա ամուսնանում է, իր համար նա արդեն նա չի ունենում այդ ձգտումների առաստաղը, եթե մենք ասենք, հա, ինքը շատ ավելի ցածր է, քան տղայի մոտ։ Երբ որ աղջիկը գնում էր, տանում էին որպես աշխատաուժ։ Եվ շատ զարմանալի էր, որ եթե աղջիկը դեմքը փակեր, մարմինը փակեր, միայն ձեռքի էս մասը, այդ լազուկի մասը, նայում էին ու դրանից որոշում էին, որ այդ աղջիկը գործունյա է, ջուր բերող է տան մեջ, խմորանող է, թե ոչ։ Ասեք հիմա գյուղերում այն ավտոմատ լվացքի մեքենաների անունը դրել են հարս, ասեք ինչ է դերքիրը, ավտոմատ լվացքի մեքենան այսօր հարս է։ Եթե լնգնում էին լավ ընտանիքներ, մի քիչ բարեկեցիկ ընտանիքներ, մի քիչ ասենք ավելի ոչ թե այսպես խիստ նահապետական, այլ նորմալ քաղաքավարի հայ ընտանիք, այդ ընտանիքում աղջիկները երջանիկ էին զգում։ Եվ իրենք ավելի շահագրգռված էին շատ երեխաներ ունենալու, գերդաստանը շարունակելու։ Թե հաջողակ մարդ է, ամբողջ իր կյանքի նպատակը դնում է ընտանիքի բարեկեցությունը, նա դադարում է զարգանել և ազգին օգուտ բերել։ Իմ մոտ եղել են խորհրդակցության եկել մարդիկ, հաջողակ բիզնեսմեններ, ասում են՝ տուն ունեմ, տեղ ունեմ, երեք հատ մեքենա ունեմ, համառանություն ունեմ, Զոնքանջից Կիպրոսում, Հայաստանում տղաս սովորում է, Իտալիայում, է հետո ինչ։ Ի վերջո կարևոր չէ դուք ինչ կարգավիճակում եք կամ ինչով եք զբաղված, ունեք լավ աշխատանք թե լավ բիզնես, կարևորն այն է, որ դուք բավարարված եք կյանքում և հենց դրանով էլ ձեզ երջանիկ եք զգում։ Եվ կինը և տղամարդը հիմա ասեմ, դե պարզապես մենք կանանց մասին ենք խոսում, նա պետք է ձգտի անընդհատ զարգանալու։ Հասկանում եք, եթե մենք ավարտել ենք մեր բուհերը, այդ չի նշանակում, կամ էլ ասենք, թե կան մարդիկ, որոնք պրոցեդուրով են միայն ավարտել, հա, այդ չի նշանակում, որ ես ունեմ կրթություն։ Ամենակարևորը ինքնակրթությունը, այսինքն մարդ արարածը, նա անընդհատ պետք է իր վրա աշխատի, քանի տարեկան ուզում է լինի։ Ես այդ մոդելն եմ որդեգրում։ Եթե գտնում եք, որ անձնական և գործնական ոլորտում ձեր բախտն այնքան էլ չի բերել, ապա միշտ ապեք վհատվել։ Ասում են, անհաջողությունները ծագում են հաջողությունների ավերակների վրա։ Եվ եթե այսօր դուք ձախողվել եք, ապա ձեզ շնորհավորում եմ, դուք հաջողության ճանապարհին եք։ Ժամանակն է եկել նաև շնորհակալություն հայտնել մեր հովանավորներին, այդ բառը այնքան դժվար եմ ասում, ինչ չգիտեմ թե ինչու, դե Անի թթվասերիկը, գիտեք, իմ ամենասիրած թթվասերն է, որը ուտում եմ հացով, պոպոկով, բայց չի օգնում։ Սերգեյ, շարունակելով Սերգեյի թեման, խուսափելով Սերգեյի թեմաներից, ասեմ, որ մեր հաջորդ հովանավորն է Մանկան Մոլորակը։ Մանկան Մոլորակ, եկեք այցելենք Մանկան Մոլորակ, որպեսզի այնտեղ մեր փոքրիկի հետ միասին մանկանանք և մի լավ ժամանակ անցկացնենք։ Ես և Սերգեյը խոստանենք, որ անպայման կայցելենք Մանկան Մոլորակ, որպեսզի Սերգեյ ջան, Վարդուին շատ լավ ազգում իր Մանկան Մոլորակում, այնտեղ տարբեր կերպաներ կա, իր սիրած կերպաներ, ցիլի պուզիկները, բան տենց ենք խաղում, այդները բան ենք հետ արկի։ Այո, եթե փնտրում եք որակ, ապա այցելեք Մանկան Մոլորակ։ Մեր առողջարար և լավագույն հովանավորներից մեկն է, այո, կարևոր Մոր և Մանկան առողջության գիտահետազոտական կենտրոնը, անվճար պալատներ 3 անգամյա ծնունդ, արժե 9 ամիս տարապել Սերգեյ ջան, որպեսզի 3 անգամ ծնվել այնտեղ, անվճար ծնվել Մոր և Մանկան առողջության գիտահետազոտական կենտրոն, վերարտադրողական առողջության առաջատարը Հայաստանում։ Եվ Սերգեյ մեր հաջորդ հովանավորն է Յուտաքսոսինձը։ Ահա Յուտաքսոսինձը, այն Սոսինձը, այն որ ասենք մեր սիրելի Վարդուին և նաև ինչու՞ չէ, Անահիտը իր հերթին միշտ կպցնում են ամեն ինչ, կպցնում են բոլորին, այսպես ասած։ Ահա Յուտակ արագ, հերթ և հարմար, կպցնում ես և չի փոքվում։ Այսպես Վարդուին ինձ կպցրեց և մինչև մի չեմ կարողանում փոքվել իրանից, բա։ Այս բան ես չեմ կպցնում, այլ դիտում ենք մի հետաքրքիր գեղեցիկ տեսահոլովակ, որ մեզ կներկայացնի Սոնա Ռուբինյանը, այնուհետև զրուցելու ենք շատ հետաքրքիր հյուրի հետ։ Դիտենք տեսահոլովակը միասին։ Երբ եք վշտով չլինի։
կոշտանաս, միշտդ հովի նման թեթե թող լինի, եթե կյանքում գետ մեկ անգամ կոշտանաս, միշտդ հովի Կան երկեր, որոնք որ քեզ թվում է թե ժողովրդական երկեր են, որովհետև փոքրուց միշտ լսել ես եւ չես էլ իմանում թե ով է հեղինակը, ու ինչպես ասենք նաեւ այս երգը, բայց ոչ, սա այնքան հին չի ստեղծվել, այնքան վաղուց չի ստեղծվել այդ երգը, որ արդեն մոռացած լինենք թե այն ով է առաջին անգամ գրել հեղինակը այստեղ է։ Այո, մենք Վայելեցինք Սոնա Ռոբինյանի կատարմամբ հիանալի երաժշտություն երգ, եւ այսպես մեր հյուրն է, սիրով ներկայացնեմ մեր հյուրին, կոմպոզիտոր երգահան Սասուն Պասկևիչյանը, հենց այս երգի հեղինակը։ Բարի առավոտ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Համաձայն եք այն մտքի հետ, որ երաժշտությունը կարող է ազդել մարդու տրամադրության վրա։ Խոսելու ենք երաժշտությունից թե երգից, որովհետև տարբերությունը կա, ինչպես օրինակ
Vorne e ձեզ ավելի մոտիկ, այսպես ասեմ։ Իհարկե երգը, երաժշտությունը դրանից ուրիշ ոլորտ է, էլի։ Հաճախ եմ ասում, որ ջուրը ունի ֆորմուլա H2O, երկու ջրածինը, մեկ թթվածինը։ Այնպես էլ երգը ունի բառեր եւ երաժշտություն։ Ընդ որում ես բառեր որ ասում եմ, ես նկատի ունեմ հիմնականում բանաստեղծությունը, այսինքն այնպիսի տեքստ, որը ասելիք ունի։ Եվ ընդհանրապես երկը ես դիտում եմ որպես, գիտեք, շնչող օրգանիզմ, կենդանի օրգանիզմ։ Բնականաբար մեդուզան էլ է կենդանի օրգանիզմ, բայց երկը տրված է մարդկանց։ Եվ այս առումով երկը շատ յուրահատուկ է մարդուն եւ արտահայտ ունի իր տրամաբանությունը, իր տրամադրությունը, անպայման ասելիքը։ Եվ ամենակարևորներից մեկը, որ կուզեմ հատկապես շեշտել, դա երգի մեջ խոսքի եւ երաժշտության համահնչյունությունը, այսինքն երաժշտության պետք է բացահայտել բանաստեղծությունը, խոսքը։ Ես հաճախ եմ կրկնում բանաստեղծությունը, որովհետեւ հատկապես վերջին 10-15 տարում հիմնական նպատակը մեր հայ լավագույն դասականների բանաստեղծների բանաստեղծությունները երկի միջոցով ներկայացնել, էլի։ Ես միտեղ կարդացի, պարոն Սևակն ասում է, որ մեր որոշ բանաստեղծների գործեր, եթե մնացել են, իշնորի, որ այդ բանաստեղծությունների վրա երկեր են գրվել, նաև, ուրեմն, երկը նաև պահպանում է բանաստեղծությունը։ Երկը, երկի պետք է վերաբերվել որպես կենդանի օրգանիզմ, նաև ինչի համար։ Դեսեք, դուք անպայման տեսած կլինեք, հեռուստատեսությամբ ցույց են տալիս, ասենք թե վերցնում են ջուրը եւ սառեցնում են նույն ջուրը, մի անգամ Մոցարտի երաժշտությամբ տակ, մի անգամ Բախի, մի անգամ Բեթհովենի, եւ բյուրեղները տարբեր են լինում։ Ուրեմն երաժշտությունը կան տենց ուսումնասիրությունների կան էս լսել։ Երաժշտությունը, երաժշտության ազդեցությունը, ասենք թե ջուրի վրա։ Դե ջուրն էլ մենք գիտենք, առաջ չգիտենք, գոնե ես չգիտեի, բայց հիմա գիտեմ, որ ունի հիշողություն, ազդեցություն։ Հիմա եթե նայենք, որ մարդու օրգանիզմի 75-80% ջուր է, ապա ես այդպես եմ մտածում, որ նայած թե այդ երգը, երաժշտությունը ինչպես է ազդում մարդու օրգանիզմի վրա։ Այսինքն ես հասկացա, ձեզ համար խոսքը շատ կարևոր է երգի մեջ, բայց չէ որ կան երգեր եւ վատել երգեր չեն, որ ասենք խոսքը այնքան էլ խոր իմաստ չունի, հա, բայց լսում ես այդ երաժշտությունը, այդ երգը, մի անգամ համաձայն եմ եւ որևէ առարկություն չունեմ։ Տեսեք, ես մեզ կբերեի Չարենցին, ասում եմ, հիմի շատ են երգիչները, հոգու ուզած տաղը չկա, ամենայնտեղ խնդություն է, սրտի ուզած խաղը չկա։ Ես կարծում եմ, դա Չարենցի անձնական խնդիրն է, հենց այդ պահին։ Հիմա երկերը չէ, ես ուրիշ բան եմ ասում, երկերը լինում են ուղղված հոգուն, սրտին, մտքին, հազար ներողություն, պորտին, ազրերին եւ այլն եւ այլն։ Օրինակ ես մի անգամ հարսանեկ էի, չոր դե որ ռիթմը խփում, արդեն մարդիկ այս կներեք անջատվում են, ասում են պարել, ու մի երգ են երգում, հետո ես զգացի ինչ որ բարերի շատ անիմաստություն, անիմաստ լինելու, հետևեցի ու սկսեցի հաշվել, 140 անգամ ասում եմ, ամեն մարդ իր դարդին ինչպես ուռին ու բարդին, ընդհանրապես դա էր ասում, բայց մարդիկ խելայեղ պարում են, նայած որտեղ, որպեսի անորակ երաժշտություն չլինի։ Գիտեք ինչ, նախ պետք է որոշենք ինչ է կոչվում որակյալ եւ անվորակ, ով է որոշելու։ Այ ով է որոշում։ Ես կարծում եմ, դա պետք է որոշեն երաժշտություն թե երգ, նորից պետք է ասեմ։ Երգ։ Երգ են խոսում։ Երգը բնականաբար պետք է դրանք բնորոշեն համապատասխան կրթություն ունեցող մասնագետները, երաժշտագետները եւ բանաստեղծները։ Նրանք, որոնք, այսինքն այդ բանակավարի մարդիկ են, որոնց հիմա վրա երգը ստեղծվում է։ Հետո արդեն Սերգեյի հետ մենք ընդհանուր հայտարարի եկանք, որ ամեն ինչի երաժշտությունը կա, երգը կա, տեսել եք, որ հարսանեկին Բախ լսենք, կամ Մոցարտ լսենք, հարսանեկը մարդը գնում է հարսանեկ երաժշտություն, դեպի հատիկ երաժշտություններ, բնականաբար իրեք տեսակ ճաշը ուտում, դի մարսի պետք է բարի բան,
Ամեն ինչի համար իր տեղը ինձ համար առաջի երկը դա երեխայի լացն է, գիտեք, որ ծնվում է, երկը ուղեկցում է ամբողջ կյանքում, ծնունդից սկսված, սկսած… Շատ դարդոտ երկա ես ես, ես կասել ու երեխայի լացն։ Ես սիրում եմ երեխայի լացն։ Խոսենք ձեռքբերումների մասին, հա, ես այստեղ մի հուշամեդալ եմ տեսնում Համոսահարյանի կողմից, պատմեք մի փոքր, հա։ Նախ ես բախտ եմ ունեցի իսկապես Համոս Սահյանի հետ անձամբ հանդիպելու 1988 թվականին Համոս Սահյանը եւ Վահագն Դավթյանը, ինչպես նաեւ մեր շատ սիրելի Սիլվա Յուզբաշյանը եկել էին Լոս Անջելես։ Գիտեք, Համոս Սահյանին ական չէին ճանաչում, գալիս էին Վահագնին տեղ էին տանում, խեղճամուն մնում էր տանը, ես նկատեցի ու խնդրեցի ասի վարպետ, որ խնդրեմ իմ հյուրը կլինեք, ու եկավ։ Եվ երեկոր մեր հյուրներ ու շատ երկար զրուցեցինք, ինձ համար մի նոր աշխարհ բացեց Համոս Սահյանը, նոր աշխարհ։ Եվ մի շատ հետաքրքիր հարցազրույց ունեցանք, որը տպագրվեց ասպարեզթերթում 4 շաբաթ հաջորդաբար։ Շատ արտակարգ հետաքրքիր անձնավորություններ։ Եվ թող ինձ ներվի, ծանոթ չէի այնքան Համոս Սահյանին։ Իսկ երբ որ սկսեցի արդեն ծանոթանալ, այսինքն իրեն անձապ ծանոթ չէի։ Ստեղծագործությանը ծանոթ չէի, ստեղծագործությանը, օրինակ ես Պարուս Սևակին էլ անձամբ ծանոթ չեմ եղել եւ բավական ուշ եմ ծանոթացել, եւ Պարուս Սևակի, երբ որ սկսեցի նրա ուսումնասիրել նրա ստեղծագործությունը, փոխվեց իմ երաժշտական մտածողությունը։ Սա այս մեկն էլ, ուրեմն 96 թվականին էր, ամերիկյան մրցանակ է։ Ամերիկյան ինտերթեյնմենթի այդ բնագավառի հերոսատեսության, պոեզիայի, գրականության այդ բնագավառի մարդկանց էին տալիս, եւ հայկական համայնքից ներկայացված էի, նաեւ ես այդ մրցանակին։ Ամերիկայից խոսեցինք, Ամերիկան մի քիչ այսպես բան է, բազմազան, բազմաժանր, բազմագույն երկիր է, հայերի այն հատվածը, որ ապրում է այնտեղ, եթե Երևանով այսպես դատենք, միշտ նման է երրորդ մասին, ասենք, կարելի ասել։ Բանգլադեշ։ Բանգլադեշ երրորդ մաս, բան եւ այլ, ասենք այնտեղ երբևիցե, ասենք շփվում ես մեկ-մեկ այն մարդկանց հետ, որ ասենք ստեղ երբեք չէի իրեն շփվի ու լավ ընդհանուր բան չունես, բայց այնտեղ դες կապում է ընդհանուր դարդը եւ այլն եւ այլ։ Դուք ինչպես եք ինտեգրվել, հա, Ամերիկային, եւ որ մասի հետ եք ապրում, երրորդ մասի Բանգլադեշի, թե մտնում եք նաեւ իրենց երկիր, այսպես ասեմ։ Գիտեք ինչ, բազմից եղել են առիթներ, որ խոսել են այս մասին։ Ես գնացել եմ 1980 թվականին եւ վերադարձել եմ 2004 թվականին, 24 տարի, եւ ամբողջ ժամանակ զբաղվել եմ լրագրությամբ իմիջիալով։ Այնտեղ, հա։ Սկզբից ասենք, նույնիսկ թերթի խմբագրի տեղակալ եմ աշխատել, խմբագրական կազմի անդամ, մինչեւ երկրաշարժը 88 թվականի, որից հետո այդ օրերին ցնցված էին բոլորս, ես կարդացի թերթում Գարեգին Նժդեհին բաց նամակներ հայ մտավորականության, ու անհարմար զգաց, որ գնացել ենք նեղ սուրճ ենք խմում, նարդի ենք խաղում, բան, երբ որ անելիք ունես, էլի։ Եթե կարելի այդ նույն սուրճ եւ նարդին այստեղ խմում։ Արխային, ավելի լավ։ Եվ որոշեցի, որ պետք է հերոսատեսություն, հերոսաժան բացանենք, երբ որ կյանքումս կամերա բռնած չկան, բայց ինչպես յուրատուկ է, աննորմալ մարդկանց, անձինս նաև ինձ, ու որոշեցինք։ Եվ հրավիրեցի մի քանի մտավորականների, մասնագետների, առաջարկություն արեցի, որ եկեք կազմենք, ստեղծեք մի հերոստացում, որպեսզի կարողանանք օգտակար լինել հայրենիքին։ Հիմա, որպես շատ չէր կարասեմ, իմ բարեկամ Սերգեյին պատասխանեմ, ամենատարբեր բնագավառի մարդիկ կան այնտեղ։ Նոր մի քիչ առաջ տեսեք, ես որ պատրաստում եմ հաղորդումները, անպայման նկատի եմ ունենում հանդիսատեսին, հերոստատիտողին։ Օրինակ, այսպեսի իրական պատմություն կա, որ ֆիզիկոս Վոլտերը հրաշալի հռետոր էր լինում։ Մի անգամ ուրեմն ակադեմիա ինչ-որ նիստերի ժամանակ ինքը ելույթ էր ունենում, ընդմիջմանը ուրեմն գալիս են եւ
Շնորհավոր եմ, ասեմ, որ դու հիանալի խոսեցիր, ինչպես է ձեզ հաջողվում։ Ասում եմ, այստեղ երկու գաղտնիք կա, ես որ մոտենում եմ ամբիոնին, պոդիումին, ասում եմ, նախ ինձ ստիպում եմ, համոզում եմ, որ դահլիճում նստածները ոչխարներ են։ Հետո ասում եմ, դրանց մեջ ընտրում եմ ամենաբութ դեմքը ու նրան նայելով բացատրում եմ այնքան, ինչև այդ դեմքը պայծառանում է։ Եթե նա պայծառացրեց, ասում եմ, ուրեմն հասկացել է, ասում եմ։ Եթե ինքը հասկացել է, ուրեմն բոլորն հասկացել։ Այդ ժամանակ մոտենում եմ ակադեմիայի պրեզիդենտը, շնորհավորում եմ, ասում եմ, որ դուք հիանալի խոսեցիք, բայց ինչու էիք ամբողջ ժամանակ ինձ նայում։ Հիմա ես ուրեմն, երբ պատրաստում էի հերոստահաղորդումը, ես նկատի ունեմ, թե ովքեր են նայում իմ հաղորդումները։ Տեսեք, այդտեղ եղել եք Ամերիկայում, Լոս Անջելեսը 60, եթե չեմ սխալվում, 64 քաղաքների միացություն է։ Այսինքն Գլենդել առանձին է, Բրբենքն առանձին է, Հոլիվուդն առանձին է, Նորթ Հոլիվուդն, Պասադենա, Թահանգա եւ այլն եւ այլն եւ այլն։ Տարբեր տեղերում, տարբեր տեղերից եկած հայեր էին գալի։ Նախ սկզբում գրել մի բան ասեմ, որ համոզմունք էի մոտ։ Ես չեմ ասում սփյուռքը հայ։ Ես ասում եմ սփյուռքը բնակ հայ։ Ոչ մեկին չեմ մեղադրում, որ գնացել է։ Խոսենք ձեր գործունեությունից, քանի տարի տևեց հերոստանգերությունը։ Հերոստանգերությունը սկսեցի արդեն, ասեցի, 88 թվականին եկա, շարժից հետո նախաձեռնեցի, մի քանի ամիս անհրաժեշտ եղավ կազմակերպչական հարցեր, միջև իմ վերադառնալը, միջև 2004 թվականին, 15 տարի, 15 տարվա ընթացքում մի հատ ռաբիս երկ չի գնացել իմ մոտ։ Դրամը փակվել է, էլի։ Չի փակվել, ես եմ փակել։ Չէ, ինչի՞ եթերում է ռաբիս երկ չեն, մենք չենք փակում, Սերգեյ։ Մեկնեկ մեկնեկել էր ռաբիս, ուզում է, որ անպայման իմ ժամով գնա իր ռաբիս երկը, ես ասում եմ ոչ, ծանոթները կտա, բանական, ասին սասուն, ինչքան գումար ասես, կտա, մենակ հաղորդես էր քո ժամով, ասեցի, եթե 1 միլիոն դոլար էլ տա, չեմ հաղորդի, ասին լուրջ ես ասում, եթե 1 միլիոն դոլար տան, չես հաղորդի, սարա ոնց եմ հաղորդի, հաղորդեմ, բայց մյուս օրը կփակեմ, ասի TV-ները։ Մի միլիոն արդեն որոնում ունես, կարած եք ունենալ TV, ես։ Սա այն միլիոնը, որ ասում է, առաջի միլիոնի մասին մի խոսա։ Լավ, մենք բացառի կադրեր ունենք պարոն Պասկևիչյանի արխիվից, Լուսա Հոգիվ Սորա Մարտիրոսյանի կատարմամբ, դիտենք միասին տեսահոլովակ, այնուհետև կշարունակենք մեր հետաքրքիր զրույցը, խնդրեմ։ Երաստեսա սայատ նովեն, մոտս եկավ սազը ձերին, հերին աման վարման գինում, ոսկե ճանած թասը ձերին, նստեց անում,
Չէ։ Մեր հյուրն է Սասուն Պասկևիչյանը, ես մի անգամից մի հատ հարց եմ ուզում տամ։ Գիտեք, ցես մի բան կա, լավագույն պիեսները աշխարհում գրված են կոնկրետ դերասանների համար, կոնկրետ թատրոնի կազմի համար, հա՞։ Ասենք այս օթուն պիեսեր շատ կա, բայց դա իրականում օթուն պիեսա էլի։ Ուրեմն ես էլ, որ ասենք ստենդափները, որ ասենք գրում եմ իմ պիեսերը, որ կա, ես ինքս համար ուրիշ մարդ չի կարա, ասենք խաղ անիմաստ է։ Դուք երբ որ երգ եք գրում, ինչ որ մեկին պատկերացնում եք, թե ոչ, թե ուղղակի այսպես գրում եք, հետո։ Գիտեք, ես երգեր սկսել եմ գրել դեռևս նախ ես ինքս մասնագիտությամբ շինարար ինժեներ եմ, ես կոմպոզիտոր չեմ, ես երգահան եմ, հա։ Պոլիտեխնիկ ինստիտուտն եմ ավարտել, երկրորդ կուրսում եմ, երբ առաջին երգը ստեղծվեց, հետո 9 տարի հետո է երկրորդ երգը ստեղծվել, եւ ստեղծվին իմ բառերով, իմ տեքստերով, ընկերների համար, միջավայրի համար, բայց 74 թվականին առաջի անգամ Բելլա Դարփինյանը կատարեց «Դու հեռացրա»։ Դա ոնց որ ասած իմ աչակարտն է եղել, էլի, երգը նվիրված է բոլոր անահիտներին։ Եվ դրանից հետո որքան երգ եմ ես ստեղծել, անպայման նկատի եմ ունեցել երգչի կատարումը։ Եվ ուսումնասիրում եմ երգչի ներաշխարը։ Այդ որքանով է այդ թեման հարազատ։ Եթե թեման հարազատ չի երգչին, իմաստություն է, նա պետք է ապրած լինի։ Դուք պատասխանեցիք իմ հարցին, շնորհակալություն։ Մի հատ էլ հարց, եթե իհարկե կուզեք դրա մասին խոսել, ասացիք, որ այն առաջին երգը, որ կարծա որ երգել է Բելլա Դարփինյանը, նվիրված էր բոլոր անահիտներին։ Ինչու, ով է եւ եթերում ասելու բանը թե ոչ։ Ուրեմն անահիտ այն հանձնավորությունը, ում համապատասխանում է երկի բառերը։ Լավ, այսպես փախակ հարցից, ոնց որ Գորբաչովը լինեք։ Գորբաչովը էլ այդպես հարցերից խուսափում, հարցերից։ Մի անգամից որ անգամ խոսացան Գորբաչովը։ Երկի ծնունդը շատ հետաքրքիր է, դա շատ հետաքրքիր է։ Ես երկեր ունեմ, որոնք գրված են Երազում։ Երազումի երկը լսում ու ասում եմ, ի՞նչ լավ երգ է, իմը լիներ։ Հետո որ զարթում եմ, ասում եմ, ընկեր, վազիր դաշտամարի ոչ։ Կամ մագնիտոֆոնը լինում է, ծանագրվում է։ Երգեր կան, որ մի քանի անգամ են գրվել, երգեր կան, որ չեն համոզել։ Օրինակ ասենք, թե Չարենցի տաղերը, ես 11 գործ Չարենցից երգի եմ վերացել, որոնցից 8-ը ձայնագրված է, 3-ը դեռևս ոչ, էլի։ Ամեն մեկը, ասենք, մեկը Ռուբեն Մաթեոսյանի համար է գրվել, մեկը Օֆելա Համբարձումյանի համար, Ֆլորա Մարտիրոսյանի համար։ Դա դենց ոնց որ դուք երգը գրում եք, դուք եք զգում, իսկ կատարողի կողմից արդյոք դες միշտ է գոհացնում կատարողի կողմից ձեր գրվածը։ Ուրեմն այն կատարողները, որոնք որ առանց տեղակ պահելու են կատարում, ոչինչ չեմ կարող ասել, իրանք էլ։ Չէ, տվյալ պահին Սոնա Ռուբինյանի կատարումը։ Դե քանի որ Սոնան համընդհանուր սեր է վայելում, ես մի անգամ Facebook-ում գրել էի, որ մարդիկ տեսնում են Սոնայի որևէ գրառումը, չեն էլ կարդում, քանի որ Սոնան մի անգամից լայք են դնում։ Ես Սոնային շատ եմ սիրում, Սոնային էլ մեր վասը։ Միս երեխաների նախագծի։ Հա։ Արաքսիայի։ Արաքսիայի էլ ես վերջերս իմ երկերից, հա, առաջի տեղը մեկ-մեկ ոչ շատ է սիրում, անունը մոռանում ես։ Ոչինչ, նա դուս կների։
անում եք երկեց իմ երկերից մեկը կարոտի պահին Սիրվակա պետիկյան Հայկուհին ես վերջերս երկեց Լավ բոլորին էլ սիրում եք Դե տեսնում եք Սուսաննա Պետրոսյան Սուսաննա ջան կները սիրելի Այ հայտարակ դինենք հայտարակ Բարք հասցո գտանք ես իրեն մենք հիմա կավարտենք եթե եթերից պարոն Պասկևիչյանս դեկը կնստեր ու հակաս կասեր ով էր է ով է դե ասա ասա լեզվի սենա ասա եւ այդպես ոչ վաղը առավոտ Լավ շնորհակալություն ձեզ պարոն Պասկևիչյան մեր շնորհակալություն համար ձեզ մաղթում եմ երկար տարիների կյանք եւ հաջող գործունեություն ստեղծագործական երկար տարիների կյանք ապրես Վարդուհի ջան ապրես իսկ այս պահին մեզ մոտ Կարճատև Գովազդ է այնուհետև կրկին զրուցելու են երաժշտության մասին այո Նորից բարի լույս բոլորին, ովքեր մեզ հետևում են, այս պահին։ Այո, Սասուն Պասկևիչյանը մեզ տվեց այսպես վիզիտ քարտեր, ասաց, որ անպայման, ասաց, անպայման կգաք հունիսին, ասացի, պահո, համեր գալնելու, ասաց, չէ, դու ուտելու, մեր բաղցեն, մեծ հաճույքով կգնանք, շատ լավ, շատ հաճելի հյուրեր։ Այո, այս պահին ճիշտ ժամանակն է, դիտենք մի գեղեցիկ տեսահոլովակ, որից էլ պարզ կդառնա, թե ով է մեր հյուրը լինելու։ Այո, մյուս հյուրը։ Thank you.
կանալի կատարում, հաղորդման այս հատվածում զրուցելու ենք դասական երաժշտության մասին։ Մեր հյուրն է օպերային երգիչ, հանրահայտ, հայազգի տենոր Վանո Թադեոն։ Բարի առավոտ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ ուրախ եմ ձեզ կրկին եւս մեկ անգամ տեսնելու Հայաստանում։ Ինչ պլաններ ունեք։ Ինչ պլաններ ունեմ։ Առաջ շատ ավելի իմ այցելությունը Հայաստան շատ եզակի էր եւ բնականաբար հայտնում էին, որ վերջապես եկել է Վանո Թադեոն, Վահրամ Թադևոսյանը, բայց հիմա այնքան շատ եմ գալիս, որ էլ չեն հասցնում հաղորդել։ Եվ շատ ուրախ եմ գտնվելով ձեր տաղավարում, Շանթ TV-ում։ Շատ ուրախ եմ, որ վերջապես գտա իմ ընկերոջը Սերգեյ Դանելյանին, այսպես ասեմ, որովհետեւ մենք երբ որ ես սովորում էի դեր Միլանի Լասկալայի ակադեմիայում, վերադառնում էի Հայաստան եւ մենք Սերգեյ Դանելյանի հետ շատ հարցազրույցներ էինք անցկացնում 90-ականներին։ Ես էլ եմ հիշում, այո, էլի առավոտվա էլի հաղորդում էր հեռուստաընկերություններից մեկում 90-ականներին, Վարամը երկեց, սաղ տեխնիկան փչացավ, հետո մի երկու օր դզում ենք այդ ամեն ինչը, հուսամ արդեն տեխնիկան առաջ է գնաց, եթե ես անգամ երկեց արդեն չի փչա։ Ձեր ձայնը վայելելու եւ կարծեմ եթերի դասքում մենք անպայման կվայելենք ձեր երգերը։ Ես այդ ժամանակ մի քիչ ժղայնացած եկա, որտեղ Վարդևորի օրն էր։ Հա, քեզ ջրել էին։ Ջրեցին, այո։ Վարդևորի օրը մարդը գա Հայաստան, բարձա որ կջրեն։ Սկսենք ձեր անունից, հա։ Վարամ Թադևոսյան դարձավ Վանո Թադեոն։ Այ մի փոքր պատմեք դրա մասին, ինչու՞։ Իհարկե շատ եմ առադարձել, որտեղ արտասահմանի ու կնդիրը քիչ դժվարանում է, ուրեմն խոսել կամ արտաբերել, այսպես ասեմ, Վահրամ անունը, գոնե աշխատել եմ հետարը մի քիչ, ինքը շատ գեղեցիկ անուն է, բնականաբար շատ, բայց չեն կարողանում, եւ ընդհանրապես ձայն երիզների համար շատ կարճ անուն ազգանունը պետք է, ես ընտրեցի արտիստիկ անուն ազգանուն, Վանո դա Վանա լճից Վանո, Թադեո Թադևոսյանը, եւ շատ ստացվում է։ Ամեն ինչ որ ինչ որ եվրոպական անվանում է, էլի հայկական անվանումը ուղղակի կարճ ու ավելի լակոնիկ։ Այո, եւ ինձ թվում է որոշ ժամանակ հետո միգուցե Վարամ Թադևոսյան, Գոնե Թադևոսյան անպայման հիմա էլ է հնչում, բայց ձան երիզներին եւ ասենք համերգային այդ փականակն, ինչպես են ասում, Վահանակների վրա, այո, բայց առաջ երթին նշվում է Վարամ Թադևոսյան, հետո նոր Վանո Թադեո։ Ում հետ եք հետ երգել, եկեք դեից սկսենք։ Ում հետ չի երգել, Սերգեյ ջան, այդտեղից սկսենք։ Ինձ հետ չի երգել, մեկ։ Ես վստահ եմ, որ իմ աշխատանքային, այսինքն հյուրախաղերի կարիերային բավականին ծանոթ եք, նամանդու, Սերգեյ ջան։ Ես ծանոթ եմ հերուսադիտողը, բա։ Ես հատի դուք իհարկե որոշ չափով շատ-շատերը ծանոթ են։ Հակերս ներկայացնենք։ Այո, այո, ուղղակի բնականաբար նորից վերհիշել տալ։ Երկել եմ էստրադայի ասպարեզում, այսինքն ստեղծել եմ բազմաժանր երկարվեստ, լինով ինքս վոկալի, այսպես պրոֆեսիոնալ երգիչ, տենոր, եւ կարողանում եմ բարգասու զբաղվել երկարվեստում բազմաժանրությամբ, այսինքն կատարել եւ մանավանդ հայ երաժշտության մեջ հայ դասական, հայ ժողովրդական, հայ գուսանական եւ հայ էստրադային ստեղծագործություններ։ Հետաքրքիր է, որ դու կլասիկ երգիչ ես, բայց հաճախ ասել եմ։ Դրա վարապետությունը եղավ դա Անդրանիկ Մուտկով, ես բազմաժանրության 2010 թվականին տվեցի իմ համերգը, ուրեմն Արամ Խաչատրյանի մայր համերգասրահում, եւ դրանից հետո, այսպես ասած, այդ բազմաժանրության կանաչ ճանապարհը բռվեց։ Եվ այս վերջերս մի հատ էլ մենա համերգ մի հանդիպում եմ հանդես եկա Գյումրի Վարդան Աճեմյանի։ Իսկ ինչու՞ բազմաժանրության անցել, արդյոք միգուցե դասականը պահանջված չէ այդքան, թե շատ տեղին հարց տվեցիք, բազմաժանրությունը նրա համար է, որպեսզի ամեն մի ունկնդիր, ամեն մի հանդիսատես ունի իր սերը, ունի իր հասկացողությունը, ունի իր գույների մտնոլորտը տվյալ երկրի նկատմամբ, եւ պետք է կարողանալ, այսինքն միգուցե հնարավոր չի, որ ասենք բոլոր ինչ-որ օպերային երգիչներ կարողանան բացի դասական զուտ ակադեմիական կատարումներից հետո անցնել ժողովրդական երկարվեստի էստրադային, բայց ասենք Փարկասուն ինձ հաջողում է եւ կարողանում եմ այնպիսի երկեր, ինչպես ասենք սկսած իհարկե Կոմիտասի երկարվեստից, Զուտ Կոմիտասյան, ժողովրդական եւ գուսանական կարողանում են ներկայացնել ճիշտ իրենց գույնապնակով, այդպես ասեմ, եւ բարձր պահել այդ երկերի ստրուկտուրան։ Ասենք ինչպես եղել են, նրանք պետք է պահպանվեն եւ քիչ ավելի բարելավեն,
հետաքրքրում։ Հետաքրքիր է, չեմ պատկերացնում կլասիկ ձայնով, ձեր ասենք տենորը, որ ասենք դե ու տենորը ինձ համար տենորա։ Մեկ էլ դուք երկեք որևէ գուսանական երգ։ Սերգեյ ջան, ճիշտ ասած, միշտ այդ ընթացքում համերգի միշտ ասենք հաղորդավարները անդրադարձել են բնականաբար հենց այդ հարցին, ինչպես է հաջողում դա կատարել։ Ես շատ անգամ ինքս եմ զարմացել, բայց ստացվում է, անիշ որ հոգու ներկաշխարում կա այդ ճաշակ հասկացողությունը, չոր ես ինքս նաև պրոֆեսիոնալ նկարիչ եմ եւ այդ գույները, այդ խորությունը կարողանում է ինձ թույլ տալ, ուշ տալ։ Պաստորին բազմաժանր եք ամենտեղ, նաև նկարիչ եք։ Իսկ հիմա կարող ենք փորձել որևէ գուսանական երգ, չի՞, ու ասենք մի փոքր հատված կամ ժողովրդական։ Ես կարող եմ այսպես անել, իհարկե եթե համաձայնվեք ինձ հետ, կատարել ավելի դասական, հայ դասական ստեղծագործություն եւ կտրուկ անցնել էստրադային։ Ինչպես կուզեք, եկեք փորձենք, էքսպերիմենտ անենք։ Եկեք փորձենք։ Բայց այո, մեր ձայնային օպերատորներին խնդրում եմ, ափսոսն այս տեխնիկա մի քիչ բան արեք, որովհետև ես գիտեմ, քաչ հիմնազորությունը ես գիտեմ, եղել է այդպես, բան որ փչացել է ամեն ինչ հետո։ Մեկ տուն փորձեմ կոմենտացի Մոկաս Միրզայից, որ ավելի ակադեմիական դասական ստեղծագործություն է։ Ահա։ Նույն այդ դրոցով։ Օրներ ուրբաթ լուսի շապատ գյաշտերի ռեմ մարակյավեն թղթիկ մեկով ջզիրու կաղքեն արիմ բերի Malakaven devini zer mogats mirzen hazar apsa mogats mirzen Բրավո։ Գիտեք, սիրելի հերուսադի դիտող, մի փոքր բանով կիսվեմ ձեզ հետ։ Մենք միշտ երգչին նայում ենք, երբ որ նա բեմում է, երբ որ նա հերու է եւ կա այդ պատը, բայց պատկերացրեք այսքան մոտ, ասենք, նայելը շատ թեթարքիր է, որտեղ զգում ես տեխնիկայի ամբողջ երմանդրուկները այն, որ բեմից երբեք չես տեսնի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Եվ իմ ես ցանկությունն է, այսպեսի մի բան, ես ցանկանում եմ, որպեսի մեր ժողովուրդը հիմնականում, երբ որ գնում է նամանավան դասական երաժշտության, որը կրթություն է, գիտություն է, որ ունի գրականություն, բնականաբար կարողանա մեր ժողովուրդը կրթվի, այսինքն երիտասարդ հասակից կրթվեն, եւ երբ որ երգիչը արդեն պրոֆեսիոնալ երգչի մասն է խոսքս, երբ որ սկսում է արդեն իր կատարումը, հանդիսատեսը արդեն կարողանա շատ հարազատորեն դա ընդունել, շատ հարազատորեն զգալ, այսինքն վայելելով զգալ, որովհետև նա արդեն հասկանում է այդ տեմբրի գունեղությունից, տեխնիկական այնտեղ հարցեր կան, հա, որպեսզի ոչ մի իմիջալոց հանդիսատես չլինի։ Այդ դուք խոսեցիք հանդիսատեսից, ինձ հետաքրքիր է Գյումրի հանդիսատեսը ինչպես ձեզ ընդունեց։ Գյումրի հանդիսատեսը արդեն երրորդ անգամն է, որ շատ լարված, ինչպես ասեմ, անգամ համերգից հետո այդ ծափերը չէին դադարում եւ չէին ուզում տուն գնալ։ Ո՞վ էր կազմակերպել պեկ Գյումրիում։ Արդեն երրորդն է, առաջի երկրորդը կազմակերպել է քաղաքապետ Վարդան Ղուկասյանն էր, հետո մշակույթի նախարարությունը, մշակույթի նախարարը եւ այս վերջի համերգը աջակցեց նորից քաղաքապետը, էքս քաղաքապետը, այսպես ասեմ, եւ տեղի ակադեմիայի, հա, տեղի ակադեմիան, արվեստաբան։ Երիտասարդություն կար։ Երիտասարդություն կար։ Փարկասու, այո, շատ կար։ Ամբողջ ակադեմիայի ուսանողները, դասախոսները, նաև երիտասարդ դասախոսներ էլ կային։ Եվ ես երբ որ վերջացրեցի, ընդհանրապես համերգը կոչվում էր Հայ երգի երեկո, եւ երբ որ վերջացրեցի համերգը, եղան երգեր, որ ուղղակի ժողովուրդը
կատարումներից հետո դեռ համերգը չի վերջացել, ոգևորված ոտքի էին կանգնում եւ ոտքով ոտքի վրա ողջունում էին եւ շատ էի հուզվել, որ ես կարողացա այդ ժողովրդին տալ այն ինչ որ իրենց միգուցե երկար ժամանակ պակասել էին իրենց մոտ այդ հոգևոր բավականությունը։ Եվ բնականաբար երիտասարդների համար հենց ագրից դուրս կատարեցի նոստալժի երգը Միննվեր շրջան ավարտների համար եւ շատ բարձր ողջունվեց։ Շուտով ուրեմն հերոստատությամբ եթերի կգնա այդ համերգը։ Շնորհակալություն։ Իսկ հիմա որ գալիս եք Հայաստան, ասենք հիմա կոնկրետի որն է ձեր նպատակ առաքելությունը, չգիտեմ ինչ ասեմ։ Սիրելի Սերգեյ, ուրեմն իմ գալը Հայաստան դա իմ հոգեբանությունն է, այսինքն հոգին է ինձ բերում, որտեղ բաներ կա, ես ինքս զգում եմ, որ դա պետք է այդպես լինի եւ այդպես ստացվում է, այսինքն ես մտքով չեմ մտածում գնամ չգնամ, ժամանակը գալիս է եւ դա իրեն իրեն ստացվում է։ Ես այդպես կարող եմ մեկնաբանել իմ կյանքը։ Համերները իհարկե սպասվում են, պետք է կոնկրետացվեն հիմա փետրվարի մեջ ավելի օրերը, շատ լավ համերներ սպասվում։ Երևանում։ Եվ Երևանում, այո, եւ Երևանում մի հատ նախատեսել եմ նաեւ Գյումրի, ինչու ոչ Վանաձոր, որովհետեւ այդ առաջնակարգային ընտրված այդ ծրագրերը պարտադիր չի որ հենց Երևանում լսեն, կարող են լսել նաև ուրեմն այնպիսի քաղաքներ, ինչպես ասենք Գյումրին, շատ քուտիկած եմ կենտրոնում չեմ։ Շատ ողջունելի է, որովհետև այո, չգիտես թե ինչու այնպես ստացվեց, որ նոր առաջել են մի բան չէր, բայց հիմա ընդհանրապես մեր երրորդ քաղաքները մշակույթի կյանքից բացարձակ, ասենք, կտրված են եւ ժամը 6-ից 7-ից հետո դուրսը մարդ չես տեսնի, բացի ինչ որ տենց ասենք սև հակած ճիճվանման ինչ որ երիտասարդների, ովքեր որ ասենք, չգիտես թե ինչու նկայնած են, ասենք, ուռելու կամ այսինքն չի համար, հա, շարժ չկա, երիտասարդություն չկա, այն լավ են, որ Երևանում հիմա փարքասու կա, եւ ասենք ձեր նման մարդիկ, ովքեր որ այսպես գնում են մեկ-մեկ մեր հայրենակիցների մոտ, ասենք, ես շատ եմ ուրախ, դա իրական շատ ողջունելի գործ է։ Հարակերությունը, շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալություն, Սերգեյ ջան։ Շատ գեղեցիկ ձևով նկատեցիք, լրացրեցիք իմ միտքը եւ հոգեբանությունը։ Այսինքն, իմ առաքինությունը նրանում է, որպեսզի երիտասարդը, հայ երիտասարդը անգամ այդ շրջանային քաղաքներից բան ստանա այն բավարարությունը կյանքում, որ նա չմտածի այնտեղից հեռանալու մասին, որպեսզի չդատարկվի։ Եթե չլինեն համերգներ, եթե չլինեն բաց կաֆեներ, որտեղ մարդ կարող է իր ընկերու հետ ուղակի գա նստի առանց խնդրեմ, իր ասենք ընտանիքով, եթե չլինեն թատրոններ, չլինեն դիսկոտեկներ, չլինեն ձեր նման մարդիկ, հա, այդ մարդը մնա այնտեղ, ինչ անի, պատկերացնու՞մ եք ժամը 7-ին ամենակամ գաս տուն ու մենակ նայես հեռուստացույց, սարսափելի է։ Այո, իրավացի ես, իրավացի ես։ Դուք մեծ միջազգային բեմերում հաճախ եք հայտնվել, այ առաջի տպավորությունը ձեր, կարող եք հիշել։ Եթե կամ վաղուց եղել դժվար է։ Այո, այո, իմ առաջի մեծ տպավորությունը, երբ որ ես լիովին ոգևորված եմ, փշաքաղված, այդպես ասեմ, դա 96 թվականներ, երբ որ Երագույն դրոշի տակ հանդես գալով Ֆրանցիսկո Վինյասի անվան այդ կոնտինենտի ամենամեծ հզոր մրցույթներ, լուսահոգի Գարեգին առաջինը կաթողիկոս հովանավորեց շատ սիրելով, հարգելով, եւ ես պարտավոր էի արդեն այդ հզոր քայլից հետո գնալ եւ հաղթանակել, եւ այդպես էլ եղավ, երբ որ Երագույն դրոշի տակ հանդես եկա, դա ինձ համար մեծ ազդեցություն, միատանցում անեմ, այսպես չգիտեմ, ուղղակի Վարդու հետ եմ խոսում, դու երևի կապ չունես, Վարդու ջան, նեապոլիտանական երգերի համար խելքս գրում ես, դու ես սիրում, չէ՞։ Ես էլ եմ շատ սիրում։ Հա, ոնց անենք, մի հատ լսենք, ասենք, որ Վանո Տադեոն լիներ մեր հյուրը, կարող ես։ Ուայ, որտե՞ս մեզ է տենց բախտ։ Տենց բախտ։ Ինչ ես ասում։ Այ երազենք, գուցե ստացի։ Երազում ենք, մենք աչքերս փակ երազում ենք, որ հանկարծ մեկ էլ տեսա։ Երազում ենք։ Ապա։ Նեապոլիո։ Դու որ որը։ Ես որոշել եի այսպես մի բան, քանի որ նաև մեզ հետևում էր, հետևում է, այսպես ասեմ, համոզված եմ, ուրեմն Արամայ Սահակյանը։ Այո, մեր սիրելի Արամայ Սահակյանը, չգիտեմ ինչի տրամադրվել էի չքնախ երազին կատարել։ Լավ, եթե այդպես էի տրամադրել, չնեղացնենք Արամայ Սահակյանը, մենք ենք իրան շատ սիրում։ Եթե իտալերեն ստեղծագործություններից ցուցադրելու, ես կարող եմ կատարել, ինչու ոչ, հայկական, կարելի ասել կլասիկ էստրադա։ Լավ, լավ, լավ։ Եթե դեմչեք։ Երազանքները միևնույն է կատարվում են։ Ես չեմ բանանի, չեմ դատարի ասել։ Լավ, փորձենք։ Դու ինձ համար սիրող փյուր,
Ես քեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երազմակուր, ես քեզ համար գուցե ոչինչ, հերվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չգնաղ երազ, Արեգակին պետք է հերվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Կյանքում դու միշտ ուրախ մնա, և միշտ եղիր պայծառ ու ջինչ, ամբողջ մի կյանք սիրով կտամ, ես քեզ համար գուցե ոչինչ, հերվից ես քեզ Գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չգնաղ երազ, Արեգակին պետք է հերվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, կայրի եթե շատ մոտենաս. Շատ շնորհակալություն։ Պաստոր, ես ճիշտ եմ անում, որ Վարդուց հեռու եմ նստում, սիրելի հեռուստադիտողներ, այրելը որն է, վառում, սպանում, թողնում է, պարոն Սահակյան, կարծեմ, դե դուք էլ եք երևի գո, այս մեր այսօրվա եթերից, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, որ եկար Վարամ ջան, եթե ես կարծում եմ արդեր կլինի։ Ես ուզնայի մի փոքր բան ավելացնեի, քանի որ գտնվում եմ, այսպես ասեմ, իմ սիրելի Շանթ հեռուստաընկերությունում, եղել են ժամանակներ, որ ասենք ստացել եմ հրավերք օգնելու մեր Շանթի նախագծերին, այսինքն իմ պրոֆեսիոնալ վարպետությամբ կատարումով հայ մանանդ հայ երկարվեստի պրոյեկտներին, ծրագ նախագծերին, այսպես ասեմ, և հիմա իրոք ես պատրաստ եմ։ Դուք միշտ սպասված եք, միշտ սպասված եք, Վարամ ջան, իհարկե։ Ցանկությունը դա Ձեր ներկայությունը մեզ միշտ էր հաճելի էր, շնորհակալություն ասելու համար, ուզամ կրկին կհանդիպենք։ Իսկ այս պահին մեզ մոտ կրկին գովազդը և տվյալ դում չեմ կարող երգել էդ։ Դասական գովազդը չեմ կարող, չէ, երգիչի մոտ էդ պիտի բան Մարդ մի վարկյան աչքը չկտրի, հենց որ աչքերս կտրում ենք, միանգամից հենց վահանակները հեռակառավարման վերցում եք, ուզում եք սխմել անիկները փոխել, դեսել ինչ կա, ինչ պտի, ես ա։ Մեր հավատարի հեռուստադիտողը նայում է մեզ և ժպիտով սպասում, Սերգեյ ջան։ Հաղորդման այս հատվածում եւս մեկ երաշտական լուր, նոր սկանդալ է հասունացել Բեոնսեի շուրջ։ Ինչ ասում։ Հա, բայց իմացար ինչ է հավատարի։ Չէ, հետո վար ջան։ Միացյալ նահանգների նախագահ Բարակ Օբամայի, Օբամայի նախընտրական համերգի ժամանակ ֆանագրամայի տակ է երգել և պատրաստում ես ամբողջ հանրությունը լսել է և իմացել է, թե Բեոնսեն ինչ երգ է երգել։ Չնայած նա որոշել է, որ դեռ ոչ մի հարցազրույց չտա այդ կապակցությամբ, բայց կարծում եմ մոտ օրերից կանրադառնա, ահա մենք տեսնում ենք կադրեր երթման արարողությունից, և ամոթ Բեոնսե, ամոթ, հայ հանդիսատեսը հիասթափված է։ Այո, անգամ մեր աստղերը արդեն պլյուսի տակ չեն երկում։ Համարդեմը շատ վարպետորին է երկում, ոնց որ ֆանագրամա չլն է, չէ։ Ինձ ումա կապչունին է, ոնց է երկում, ինձ համար ցանկացած ֆանագրամայի տակել անգամ հաճելի է Բեոնսին տեսնել և ինչու չէ լսել։ Տեսակ ոնց բերանս փագեց։ Մարդիկ բաժանվում են երկու խմբի, մարդիկ, ովքեր ցանկացած իրավիճակում ձգտում են հաջողության հասնել, և մարդիկ, ովքեր ուղակի խուսափում են հաջողության ճանապարհին, և կարծում եմ դա ինքնագնահատականի հետ կապ ունի։ Դու ո՞ր խմբին ես պատկանում, Արտուր։ Միանշանակ առաջին, Սերգեյ, այնպես բան կա, որ ես վախենամ։ Այո, երևի թե չկա, իրականում, այո, Արտուր, որ մի բան ուզեց, ոնց որ տանկ լինի, տանկ։ Չէ, իրականում իսկապես եմ ասում, ես միայն վախենում եմ Սերգեյի հետ եթեր մտնել, որովհետև նա այնքան անկանխատեսել է, որ անգամ չես իմանում եթե։ Սիրելի հեռուստադիտող, տեսնում եք ինչ հակառակ լավով է զբաղված Արտուրին, իրականում ես այնքան էլ վատ չեմ։ Շատ լավ է, Սերգեյ ջան, մենք այս պահին պատրաստել ենք տեսանյութ ձեզ համար, իսկ ես ասեմ, թե ինչից են վախենում։ Սերգեյ, գովազդի ժամանակ, որ ասում ես, վախենում։ Սպասի։
սիրիր մերձավորին, ինչպես քո անձը հուշում է Աստվածաշնչյան այս պատվիրանը։ Հետևաբար, եթե չես սիրում քեզ, չես կարող սիրել մերձավորին։ Սեփական անձի նկատմամբ սիրո չափման միավորը ինքնագնահատականն է։ Մարդու ինքնագնահատականը տանում է իրեն դեպի զարգացման։ Ստաբիլացնում է մարդու ինքնազգացողությունը, կարողանում մարդուն պահել որոշակի ստաբիլ վիճակում։ Ինքնագնահատականը կարող է լինել բարձր, ցածր և օբյեկտիվ։ Ապացուցված է, որ սովորաբար կյանքում հաջողում են այն մարդիկ, ովքեր կարողանում են իրենք իրենց օբյեկտիվ գնահատել։ Երբ մարդու ինքնագնահատականը բարձրանում է, նա սկսում է առավել վստահ գործել, ճիշտ ու ռացիոնալ որոշումներ կայացնել, իսկ ցածր ինքնագնահատական ունեցողներին շրջապատում որպես կանոն անհաջողակ են համարում։ Հաջողակ լինելը ևս ինքնագնահատական է։ Երբ է մարդ իրեն համարում հաջողակ, 4 մեքենա, 2 առանձնատուն, թե սեփական, թե սիրած գործ, աշխատանք, ընտանիք, չգիտեմ, յուրաքանչյուրի համար այ տարբեր են այն արժեքները, որոնց շրջանակում ձևավորվում է ինքնագնահատականը։ Ցածր ինքնագնահատականի պատճառները կարող են տարբեր լինել։ Նախ մենք չափազանց մեծ կարևորություն ենք տալիս այն բանին, թե ինչ են մեր մասին մտածում մարդիկ։ Բացի այդ, կոտրվում ենք մեր ճանապարհին հանդիպած փոքր անհաջողություններից և ամենակարևորը, սիրում ենք մեզ համեմատել ուրիշների հետ։ Թերարժեքության բարդույթը, կամ ոչ թե բարդույթը, թերարժևորումը, սեփական գնահատականի, ինքնագնահատականի, մի գուցե նաև կարող է հանգեցնել պայքարի։ Եթե հոգնել եք շրջապատում սպիտակ ագրավ լինելուց, բարձրացրեք ձեր ինքնագնահատականը։ Դրա համար ընդամենը 3 գործողություն է պահանջվում։ Մոտեցեք հայելուն և սիրո խոստովանություն արեք աշխարհի ամենախելացի ու գեղեցիկ մարդուն, ասեք, որ նա ծնվել է երջանիկ լինելու համար։ Կյանքը իր տարբեր դրսևորումների ընթացքում մարդկանց մոտ տարբեր հոգեվիճակներ է առաջացնում, եւ այդ հոգեվիճակներում տարբեր ինքնագնահատականներ կարող ես ունենալ։ Այն մարդը, որը որ ներկայանում է ավելին, քան ինքը կա, դա հիմար է։ Այն մարդը, որ ներկայանում է այնքան, ինչքան որ ինքը իրականում կա, դա խելոք մարդն է։ Եվ այն մարդը, որը որ ավելի քիչ է ներկայանում, քան ինքը իրականում կա, ըստ էության ինքը հենց իմաստուն մարդը, որտեղ հետո հասարակությունը իրականում իմանում է, թե այդ մարդը ով է։ Երկրորդ, ձեռք բերեք հաղթանակների օրագիր և յուրաքանչյուր օր այնտեղ գրանցեք ձեր փոքր ու մեծ հաջողությունները։ Երրորդ, ստեղծեք ձեզ համար ձեր երազանքների կերպարը, հստակ պատկերացրեք ով եք դուք և ինչպիսին եք ուզում լինել։ Փորձենք բարձրացնել բարձր արդյոք մեր համակարգախաթիների ինքնագնահատականը։ Այժմ նրանց կխնդրեմ գնահատել այն 5 բալանոց համակարգով։ 4 4 կամ 5 3.5 4 4.5 ամենդարքում 5 չի նշանակի մի անշանակ 4 երևի թե։ Ես ինձ չեմ գնահատում։ Մարդը պետք է ինքը իր արժեքը իմանա, դիմացինին, որ կարողանա ճիշտ գնահատի։ Ոչ մեկից պակաս չենք, դե ոչ էլ չեմ ուզում շատ գլուխ գալ ուրիշներ ինձ, ոնց որ գնահատեն։ Ես եթե ինձ չսիրեմ, ոչ մեկ չի սիրի։ Կարևոր պայմանն է, հա, որ կյանքում իր ուզածին հասնի։ Մարդ պետք է ինքը առաջնահերթ իրան գնահատի, որ հետո մյուսները իրան գնահատեն, իմ կարծիքով։ Եթե ինքը չի գնահատում իր արժեքը կամ իր, չգիտեմ, ամեն ինչը, դժվար է իրան գնահատեն։ Եթե կարծում ես, որ ինչ-որ բան կարող ես անել կամ չես կարող անել, երկու դեպքում էլ ճիշտ ես, ասում էր Հենրի Ֆորդը, չէ՞ որ մենք այն ենք, ինչ մտածում ենք մեր մասին։ Ինքնագնահատականի ոչի պրոբլեմ չունի Վարդուհին, ես համոզվեցի դրանում ոչ մեն այսօրվա ընթացքում, միշտ ժպիտը դեմքին, միշտ կարծում եմ, որ ես շատ սիրում են բոլորը։ Իհարկե, ինքնագնահատականից բաց է, որովհետև քո կողքին են վարում առավոտը ծրագիրը, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, հարգեր երստակողներ, յուրաքանչյուր աշխատանքային օր 10-10-ից կարող եք դիտել առավոտը շանթում ծրագիրը, իսկ մենք շտապենք մեր հաջորդ աշխատանքին, ցտեսություն կհանդիպենք վաղը։ Շների հացը կտրե, տտտտտտ, ինչպես ասում են, սիրիր մերզավորիդ, քանի դեռ մերզավորը քեզ չի սիրի։ Ախ ինչու սիրեցի աչքերդ կապուտակ իմ հոգին գերեցի հայացքով բուրկարակ քո լուսնյակ պատկերով ինձ անգիշ չես տալիս սիրահար իմ սրտի սիրեցի աչքերդ կապուտակ իմ հոգին գերեցի հայացքով բուրկարակ
Gereți, haiați cop, urcați.